Մտածենք, ես հեսա իմ էջով կնայեմ։ Ոնց որ ասում են անընդհատ վեկ ժիվի վեկ ուշիս, ոնց որ ասում են։ Բայց Ռուսաստանում է։ Ամենտեղած են։ Հիմա տեսնենք, միացել ենք պարոն Շիրինյան, ես հույսեր չունեմ, որ մենք միացել ենք Դիվալյան։ Ես դեռ Ռաֆուլին չեմ տողում, ուզում եմ գնա, ասում եմ չեմ սպաս։ Չէ, ոնց որ թե միացել ենք, հեսա 70 թոքել նայում է, վերջապես միացանք։ Մի վարքյան հիմա ես նա ստունգ եմ հաստատ ամուզվեմ։ Չէ, ոնց որ միացել ենք, արդեն ոնց որ նորմալ է։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Այո։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ, վերջապես միացանք, մենք բազմաթիվ տեխնիկական խնդիրներ ունեինք, ես 2 օր է, բայց վերջապես կարողացա ես ուրեմն հրավիրել պարոն Լևոն Շիրինյանին, պարոն Լևոն Շիրինյան եկեք, հազիվ միացել ենք, այ մատուր եք գնում։ Հիմա կգա, Ժորժ ջան, ձեր հարցերը իմ մոտ է, ես բոլորը ուրեմն գրել եմ, համարյա թե բոլորը, մնացածն էլ հեսա կգրեմ ընթացքում, բոլորը ես տալու եմ ձեր հարցերը։ Տեսակ, որ ասում եմ մարդ, որ ուզում է, շատ է ուզում, հնարավորություններ գտնում է, պարոն Շիրինյան։ Չարչարվեցինք 2 օր, բայց վերջապես անենց մի հատ ճանապարհ գտանք, որ երկուսից համար էլ աշխատեց վերջապես։ Այսինքն մեր ավանդական մեթոդները չէին աշխատում ձեր պարագայում, պարոն Շիրինյան, չգիտեմ ինչի, բայց տեսակ ընդամենը ճանապարհներ գտանք ու գտանք, կարևորը որ չհանձնվեցինք, այսպես ասած։ Ես ներողություն եմ բոլոր աուդիտորիային սիրելի հայրենակիցներ, ես շատ ուշացա այսօր, խոստացել եմ 15 րոպե, այնքան խնդիրներ եղան, բայց կարևորը մենք հիմա միասին ենք եւ ձեր ուրեմն բոլոր հարցերը ես հիմա տալու եմ պարոն Շիրինյանին։ Նախ առաջին պարոն Շիրինյան, ես հարց ունենք այստեղ, բոլորը համարյա նույն հարցն ունեն, արդյոք դուք մասնակցելու եք արտահերթ խորհրդարանական ազգային ժողովի ընտրություններին, որ լինելու է գարունը, որի մասին խոսում է պարոն Փաշինյանը։ Այո, մասնակցելու ենք, բայց կմտածենք, ինչպես մասնակցենք եւ ինչպես կարողանանք արդյունք հանենք, որպես Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն ՀՔԺԿ։ Okay, եւ արդյոք այնտեղ մեկ հարցել տվել էին, արդյոք դուք կոալիցիա կկազմեք որևիցե քաղաքական ուժի հետ, արդյոք այդպիսի հնարավորություն քննարկում եք եւ եթե կազմեք կոալիցիա, ապա որ ուժերի հետ կկազմեք կոալիցիա։ Ես կարծում եմ, որ չենք կազմի, վերջին օրը չգիտեմ, որովհետև մեր նպատակը մենակ ընտրությունները չի եւ մենակ ընտրություններում խորհրդարանում տեղ զբաղեցնելը չի, այլ քրիստոնյա ժողովրդավարական այս էլեկտորատը անաղարտ խորհրդարան տանելն է, որպես առանձին աճ կենտրոնի կուսակցություն։ Սա նոր երևույթ է լինելու մեր քաղաքական կյանքում, որի բազան քրիստոնեական Հայաստանի փիլիսոփայությունն է եւ մեր մշակույթը հազարամյա։ Դրա համար մենք ոչ մեկի հետ դժվար թե միանանք։ Բևեռներից վախենում ենք, Հայաստանում ինչ ավանդական է, ես մի քիչ բաներ ունեմ, սկեպտիկ եմ այդ հարցերում, որովհետև դուք գիտեք, որ ինչեր են լինում, հանկարծ բևեռները քայքայվում են ընտրության նախօրյակին, կամ էլ դառնում են երբեմն անկառավարելու խորհրդարանում։ Մենք որպես քաղաքագետներ, ինձ հետ եղածներ են մարմինը, որը մենք անում ենք, պրոֆեսիոնալ քաղաքագետներ են, կրթությունով։ Մենք ուզում ենք Հայաստանին պարտադրենք ի վերջո քաղաքական գիտության շրջանակներում քաղաքական գործընթաց խորհրդարանական ընտրությունների նախօրյակին չենք միանալու, բայց միանշանակ բաներ կան։ Կարծում եմ, որ համագործակցություն կլինի
այդ համագործակցության մեջ վարչապետի գլխավորած կուսակցությունը կամ գիտեմ խումբը եւ այլն կլինի, բայց դինելու ենք ինքնուրույն։ Մենք դիտում ենք մեզ ալտերնատիվ, այլընտրանք, այսինքն այն ինչ պետականամետ, հա, ընդդիմություն ասենք, այսինքն պոզիտիվ, ոչ թե ոչ կառուցողական ինչ որ Հայաստանում լինում է, որտեղ մեր նպատակը ճգնաժամը հաղթահարելն է եւ այս վտանգավոր ժամանակն անցնել է։ Ինքնանպատակ խորհրդարանական ընտրություններում տեղեր զբաղեցնելու ոչ մի նպատակ ու ցանկություն չունի։ Եվ դա դեմագոգիա չի։ Մենք ուզում ենք հասկանալի, իսկ ինչը այսպես հազարդ է մեր ժողովրդին էլ է։ Իսկ ո՞րն է ձեր կուսակցության, այսպես ասած, առաքելությունը, ինչ եք դուք գտնում միսիա ստեյթմենտը, mission statement-ը ո՞րն է, ինչի շուրջ են համախմբվել ձեր կուսակցության անդամները։ Ուրեմն, եթե ամբողջական ասենք, ծրագրի ուրվագից ամեն ինչ կա, որը ես բազմաթիվ անգամներ եւ շատ իմ համախոհներով Սուքիասյան Հայկ, Օրդուխանյան Էմիլ էկրաններին ինձ է շատ են լինում, ուրեմն ներկայացրել ենք, մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է լինի գիտաարդյունաբերական, գիտական մշակութային համալիր, պարտադիր, պատերազմը մեր համոզումը շատ ավելի ուրեմն ընդգծեց, որտեղ մենք շրջափակված եւ շրջափակվող, այսպես ասենք, հա, հնարավորությամբ դժբախտաբար եզակի երկիր ենք աշխարհում, մեր խնդիրները շատ են, առանց տեղական ինքնու այդ բազային այդ ամեն ինչի չի կարող ոչ լինել, իսկ նպատակը պարզ է։ Մենք արարչագործության փիլիսոփայության կողմն ենք, որ ես մշակել եմ ու մշակում եմ։ Որ ես շատ հավանում եմ, հատկապես ձեր քրիստոնեական արժեքները, որի շուրջ նաև համախմբված եք դուք։ Եվ շատ են, գիտեք, որ մեր համախոհները շատ են աշխարհում, չեմ ասում Հայաստանում։ Այս շերտը շատ տարօրինակ տևով մեր 30 տարվա մեջ դուրս է մնացել, շատ տարօրինակ է, եւ մենք ուզում ենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունների միջազգային համախմբի մարդ դառնանք, որ անդամ դառնանք, դա շատ հեշտ է անելը, որովհետեւ դա նաև մեր մշակութային կոդը կպահի այնպես, ինչպես Արտաշեսից սկսվել է, հիշում եք, Արտաշեսը դեպի հելլենական աշխարհ բացեց եւ դրանից հետո մեր կոդը չի փոխվել։ Սա շատ կարեւոր է, մենք մշակութային ժողովուրդ ենք, իսկ արարչագործության փիլիսոփայությունը հետաքրքիր է մենակ Լայբնիցից մի բան ասել, որովհետեւ դա անտեսվել է տարօրինակ տևով։ Լայբնիցն ասում է Մովսեսի մարգարեություններում այն արարչագործությունը, մարդկության վերականգնումը, որ եղել է, ասում է Հայաստանում է տեղի ունեցել։ Մենք այս շերտերը բացում ենք։ Կարծում եմ մեր ժողովրդին կտա ոգեղենություն, ճագերտներում պրագմատիզմից կբարձրացնի, պրագմատիզմից, ինչը որ վերածվեց կողապետության, թալանի, դե Հայաստանում է ստացվեց։ Եվ մենք ունենանք հոգևոր լիցք, իսկ առանց հոգևոր լիցքի վստահաբար Հայաստանը ճգնաժամ չի կարող հաղթահարել այս վիճակում։ Հարց, դուք ձեզ տեսնում եք աջակողմյան, ձախակողմյան, որտեղ եք տեսնում, որ խորհրդանում ձեր պոզիցիան աջ կենտրոն։ Կմանրամասնեք։ Այո, որպես մասնավոր սեփականության, անհատական նախաձեռնության, պարլամենտարիզմի, մշակութային այդպիսի բազմազանության հայրենիք եւ պետություն քաղաքականության կիրառման մեջ բնականաբար դա աճ է, որտեղ դա ժողովրդական կուսակցություն է, դա դասակարգային կուսակցություն չի։ Մենք էվոլյուցիոնիզմ ենք ուրեմն դավանում եւ ոչ ռևոլյուցիա։ Ես միշտ մերոնց ասում եմ, որ մենք պետք է ռևոլյուցիոն հեղափոխական լինենք մտածողության մեջ, քաղաքականության մեջ էվոլյուցիա բնաշրջական, այդ իմաստով աճենք, բայց քանի որ ուրեմն մենք դավանում ենք չափավոր լիբերալիզմը, օրդո լատիներենով, կարգ ու կանոնի չափավորված լիբերալիզմ, ազատականություն եւ այդ իմաստով ուրեմն մենք ձգում է բարձր խորհրդարանական ներկայացմի մեջ դա
աճ կենտրոն է ձգում, որը նաև բալանս առաջացնելու միտում կունենա խորհրդարանում աճերի եւ ծախերի միջեւ։ Քանի որ խոսեցինք, ասեք, վերջացրեք Քանի որ խոսեցինք բալանսի մասին, ինչ որ հետաքրքիր է, որ այս 30 տարվա ընթացքում մեր խորհրդարանում միշտ չի եղել բալանս։ Օրինակ, միշտ եղել է 80-20, հանրապետականը եղել է 70 կամ 80, 20-30-ը եղել է ընդդիմություն։ Հիմա նույն պատկերն է, այս անգամ էլ արդեն իմ քայլն է 70 եւ ընդդիմությունն է 30։ Այսինքն մենք բալանս չենք ունենում ազգային ժողովում ոչ մի անգամ։ Օրինակ Ամերիկայում այդպես չէ։ Ամերիկայում 1-2 աթոռի տարբերություն է, միշտ 50-49-51 կամ եւ սենատում եւ կոնգրեսում բալանս կա։ Ինչ եք կարծում, այս նոր արտահերթ ազգային ժողովի ընտրությունները արդյոք կբալանսավորեն ազգային ժողովը այս անգամ եւ եթե այո, ապա որ կուսակցություններն եք կարծում, որ կմտնեն այս նոր ազգային ժողովի ընտրություններից հետո ազգային ժողով։ Եթե նախնական տվյալներով ասեմ, որ իմ այսօրվա տվյալներով ասենք, հետո առիթ կունենանք, երբ որ ներկա պնակը կսկսի պարզվել, որտեղ հիմա խճողված է, ուրեմն կարող եմ ասել, որ միանշանակ է, որ վարչապետը իմ քայլով, բայց կարգավորվելով, իր բալաստը դուրս թողելով, իհարկե տոկոսը կլինի, բայց առաջատար կլինի, այսօրվա իմաստով։ Ուրեմն մենք ասեցի նա աչ է, լիբերալներ են, ազատականներ են, մենք օրդո չափավոր լիբերալներ ենք, ինչը մեր փիլիսոփայության եւ քաղաքական մտքի պատմության մեջ շատ կա։ Եթե որը մեկ ուզում է հետաքրքրվել, կարող է մեր ուրեմն պատրիարքներից ուրեմն Մաղաքիա Օրմանյանին կարդալ ազգապատումը, այս բոլորն այնտեղ կան։ Բայց կրոնական կառույց չենք ստեղծելու, լինելու ենք արժեքահամակարգով, եկեղեցուն մոտ փիլիսոփայությանը, բայց ոչ բարձ է, այս աշխարհիկ։ Եվ անդամները հիմնականում այդպեսին են գալիս նաև, էլի։ Մնացածները ես շատ կուզենայի մի բան, որ ինչու բալանս չի առաջանում, որովհետև Հայաստանում ընտրությունները եղել են անձնավորված, որևէ մեկ առաջադրվել է, իսկ կարող եմ ասել 96 թվականի սեպտեմբերի նախագահական ընտրություններից հետո, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն փաթաթեց հաջորդի վզին, հրաժարական տները բարի համար չտվեց, դրանից հետո ընտրությունները վերածվեցին ֆարսի։ Ֆարսի կարգավորվում էր կանխորոշված, մարդիկ իրար հետ հարաբերություն, ֆարսը, որ այստեղ ոչ սենատ կառաջանար, ոչ կոնգրես։ Այս գործը գնաց մինչև հեղափոխության պատճառներից մեկը նաև խորհրդարանի այդպիսի աննորմալ վիճակներ։ Դե վերջինի մասնակից եք, գիտեք, դա հեղափոխությունը ձևավորվեց կամ այդպես պայթեց Նիկոլ Փաշինյանի անձի շուրջը ստացվեց եւ մնացածները, քանի որ անցյալի կուսակցությունների հանդեպ հեղափոխությունը կատարված էր եւ ժողովրդի բացարձակ ոչ մի կոալիցիայի 3 կուսակցությունների նկատմամբ ոչ մի հետաքրքրություն չկար, առաջացավ այս վիճակը։ Նաեւ այդ մտահոգությամբ մենք որպես քաղաքագետներ փորձելու ենք Հայաստանին այսպես պարտադրել կոնցեպցիաների, առաջարկների, մշակումների մրցույթ, ոչ անձերի մրցույթ։ Անձերը լինելու են բնական է, որովհետեւ մենք կարողանանք գնանք դեպի պարլամենտարիզմ, այդ կերպ պարլամենտ չլինի։ Իմ ցանկությունը շատ մեծ է, որ ունենայինք սոցիալ-դեմոկրատական կուսակցություն, ասենք մի քիչ մոտիկ ձեր դեմոկրատականի, կամ Գերմանիայում սոցիալ-դեմոկրատիայի, սոցիալիստների, Ֆրանսիայի, բայց դե դժբախտաբար սոցիալիստական թևը չի կայանում Հայաստանում ազգայնական ճակերտներում, այսպիսի աղմուկի մեջ ազգայնական բոլորը կամ քչերը շատերը սոցիալիզմը այսպես ճզմվում է, բայց ես կուզենայի, որ այս բևեռը լիներ, որովհետև եթե դա լիներ, մենք կունենայինք այդ բալանսավորված խորհրդարանը, բանանք գիտեք, որ խորհրդարանական հանրապետությունը մահու կենաց հարց է այդ տեսակետից։ Նախագահականը կարող է այդքան չլներ, որտեղ նախագահի ինստիտուտը դա կարգավորի քիչ շատ։ Այո։ Այսինքն մեր մտածումը Հայաստանում նոր պետականության ավանդույթ, նոր մոդել ստեղծելն է։ Հիմա ինչ կանով ինչ կստացվի կտեսնենք։ Այստեղ
հարց էր հնչեց ձեզ, պարոն Շիրինյան, դուք ինչպես է գնահատում ներկա կառավարության վարած քաղաքականությունը եւ նաեւ գիտենք, որ վերջերս հանդիպում ունեցաք Արադ Միրզոյանի հետ, այստեղ հարց է հնչում, արդյոք դուք ձեզ ինչ որ առաջարկ արվել է ինչ որ պաշտոնի կամ ինչ որ միասին միահամուռ քաղաքականություն վարելու եւ այլն։ Երկու հարց, ինչպես է գնահատում վարած քաղաքականությունը։ Հարցը եղել է պաշտոնի Ես հեղափոխությանը իմ են համախոհներով, դերևս կուսակցություն չկազմակերպած, ամեն հնարավորություն ուրեմն ներդրել ենք, որպես հեղափոխությունը հաղթի, եւ դուք կարծում եմ չեք ժխտի, որ գաղափարախոսությունն ու քաղաքական իդեալները հիմնականում մենք ենք մշակել հեղափոխության, եւ դա այդպես է, բայց ես ամեն անգամ, եթե խոսակցություն եղել է, ես հրաժարվել եմ որևէ պաշտոն ստանձնելուց մանավանդ խորհրդականի, ասենք ինչի համար, որովհետև մեզ համար մենք որ վերլուծեցինք խնդիրը եղած իրավիճակի, հասկացանք, որ մեզ ավելի լավ է ես կուսակցություն կարողանամ կազմակերպել, որովհետև խորհրդարանական հանրապետությունը չի կարող առանց կուսակցությունների նորմալ մեխանիզմ ունենալ, իսկ ես պահպանողական, լիբերալ, ասենք քրիստոնյա ժողովրդավարական իդեալը մեզ մոտ մինչև հեղափոխությունն է եղել, ես կոնֆերանսներ եմ արել, քննարկումներ եմ արել, կոնկրետ Հանթինգտոնին նվիրված, որ կարծում եմ գիտեք, ուրեմն նրան, Բժեզինսկի եւ այլն, այս բոլորն արել ենք, ես նույնիսկ Միացյալ Նահանգների նախորդ դեսպանից Հանթինգտոնի կոնֆերանսի ժողովածուների, որ նվիրել էինք իրենց, հայոց լեզվով ընդորում, շնորհակալություն եմ ստացել Այսինքն, ես գաղափարախոս, երբ որ մենք այդ բոլորը գիտեի, որ մենք կարող ենք վերածնվել մեր արժեհամակարգի նոր ընթերցանության մեջ եւ ոչ ուրիշ տեղ որոնելով, վերակազմության փիլիսոփայության մեջ տերմին կա, եւ այսպես եւ բազավորվեցինք այն գաղափարների շուրջ, որը մերն էր, բայց միջազգային հնչեղություն եւ ստանդարտ ուներ։ Եվ դա մեզ հաջողվեց հասկանալ չափով, դրա համար ես մերժել եմ եւ իմ մոտ որևէ բան չի եղել, ես աշխատանքով դասախոսի աշխատած ապրած մարդ եմ եւ պաշտոն չեմ որոնել։ Իհարկե ասել եմ նաեւ, որ եթե կատեգորիկ է առաջարկը, պահանջարկը այնպեսին է, որ ես պատասխանատվությունից չեմ խուսափել, բայց քանի որ նպատակը պարզել, ես նայեցեք Քրիստինե ջան, երբ որ Սերժը սահմանադրությունը փոխում էր, ես քանի անգամ հարցազրույցներ եմ տվել, կարծեմ 4-5 անգամ կտրուկ դեմ եմ եղել, ասել եմ, որովհետև կուսակցություններ չունեցող պետությունը KGB-ի ստեղծած կառույցներով կամ մաֆիոզների ստեղծած իրենց հզորներով, բաներով եւ այլն չի կարող խորհրդանական հանրապետություն առաջացնել եւ ճգնաժամ է լինելու, ինչը որ տեսնում եք նաեւ։ Բայց դա հետո երբ որ հարցը գործնականացավ, մենք գնացինք այդ ճանապարհով եւ ստեղծեցինք մի բան, որը մոդելի իմաստով եմ ասելու, ոչ արտադրության։ Ես համոզված եմ, որ Հայաստանի խիստ ձեռնտու է կանցլերական դեմոկրատիայի ժողովրդավարության ստեղծումը, գերման-ավստրիական մոդելը, որոնք նաև մշակութային պետություններ են, մեր ժողովուրդը մշակութային է։ Խոսքով ինչ-որ որոշ չափով դրանք շատ լավ գիտենք, եւ այսպես մեր պայմաններ, աշխարհագրություն, պատմություն եւ այլն, եւ նայեցեք նաև գերմանականը։ Մենք եւ գերմանացիները որպես ազգ ձևավորվում ենք շատ ավելի շուտ, քան պետությունները։ Ֆրանսիացիները տարբեր համախմբից են, ամերիկացիներից։ Այստեղ շատ հարազատ բան է դա։ Նմանություն անալոգիա իմաստով։ Այնպես որ կարծում եմ, որ ճիշտ եմ արել։ Այսօր էլ որ ես կարծում եմ, որ ես պնդեմ պաշտոն ուզեմ կստանամ, բայց ես կարծում եմ, գիտեմ, որ ոչինչ չեմ փոխի այդ ըստ էության, բայց ես դուք գիտեք, որ չեմ թաքցրել, հիմա էլ չեմ թաքցնում, մենք ժամանակի մեզ աճ, ուրեմն ալտերնատիվ այլընտրանք հայտարարեցինք եւ ասեցինք, որ վարչապետ այնքան ժամանակ մինչեւ կմնա հեղափոխության իդեալների գրող եւ ինքը չի հրաժարվի այդ հեղափոխությունից, մենք որպես այլընտրանք համագործակցող կմնանք, չլինելով ոչ մեկի գրբանում։ Դա կոնկրետին բարակայում յուրաքանչյուրը գիտի, որ
ինձ կառավարել հնարավոր չի։ Իմիջայլոց ես շատ հարգում եմ պարոն Շիրինյան հենց դրա համար, որ այսքան տարիներ շարունակ ելնելով քաղաքականության մեջ, երբեք չեք թաթախվել այդ կոռուպցիոն տարբեր կոալիցիաների մեջ եւ ունեք ամբասիր անուն, որը մենք շատ բարձր գնահատում ենք։ Հիմա պարոն Շիրինյան, ունենք այսպիսի մի ճգնաժամային իրավիճակ Հայաստանում։ Եվ Սփյուռքից մենք շատ անհանգիստ ենք, Սփյուռքի բոլոր հայերը շատ անհանգիստ են երկրի անվտանգության հարցով։ Ունենք ստեղծված ճգնաժամային իրավիճակ հետ պատերազմական եւ կոവിഡ്ից հետո այս տնտեսական այս ճգնաժամը, ունենք այս հետ պատերազմյան շրջանի այս ճգնաժամը, նաեւ ներքին քաղաքական ճգնաժամի են տանում որոշ ուժեր։ Եվ դուք ինչ եք կարծում։ Եկեք առանձին այս հարցերը քննարկենք, հա։ Սկզբից քննարկենք քաղաքական ճգնաժամը, ինչպիսի ելքեր եք տեսնում, հետո տեսնենք տնտեսական ճգնաժամը, ինչպիսի ելքեր եք տեսնում, եւ հետո քննարկենք անվտանգության ճգնաժամը եւ ինչպիսի ելքեր եք տեսնում։ Սկսեցինք։ Ուրեմն ասեմ այն նկատառումները, որ կա։ Ես բացառապես համախոհ եմ այն տեսակետի հետ, իմիջիայլոց հավանաբար առաջինը ես եմ ասել, որ Հայաստանում սահմանադրականությունից դուրս ոչինչ չպիտի արվի։ Եվ դուք գիտեք, որ ցանկացած ժողովրդավարական, այս հետսովետական շրջան ասենք, երկրների բոլոր ժողովրդավարություն հայտարարած երկրներում սահմանադրություններն ունեն, կեղծվեն, չկեղծվեն։ Երեք անփոփոխ հոդված։ Առաջինը, որ պետությունները իրավական են, որ ուրեմն սոցիալական են, իսկ մեզ համար դա շատ կարևոր է մեր ժողովրդի համար, եւ այսպես դեմոկրատական են եւ այլն։ Այս առաջինն է։ Երրորդը մարդու իրավունքներին է նվիրված, բոլորին։ Անփոփոխ են սրանք։ Իսկ երկրորդը ասում է այն, ինչի ջատագովն եմ եւ մենք դա այդ ճանապարհից չենք շեղվի եւ մեր հնարավորության միջոց բոլոր դեպքերում թույլ չենք տա, որ ուրիշ բան լինի։ Եվ այստեղ մեր տեսակետը, վարչապետի տեսակետը համախորհուրդը նյուանսներ կան, կասեմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ասում է երկրորդ կետով, որ Հայաստանում ինքնիշխանը սուվերենը ժողովուրդն է։ Սուվերեն ժողովուրդը իր իրավունքները իրականացնում է, իշխանությունը իրականացնում է, ասվում է սահմանադրության մեջ երկու բառ՝ ընտրություններով եւ հանրաքվեներով, պետական ինստիտուտներով, տեղական ինքնակառավարում եւ այլն, որից հետո հատուկ հոդվածի մեջ նաեւ ուրեմն տեքստի կազմանիմաստով մի նախատասություն է ավելացվում, որ իշխանության յուրացման փորձը հանցագործություն է։ Ուրեմն դրա համար մեզ համար հստակ է սահմանադրականություն եւ ուրեմն ընտրություն եւ այլն։ Հիմա տեսեք, մենք հայտնվել ենք անվտանգային իմաստով, գիտեք, բացառիկ վիճակում։ Եթե մենք դուրս եկանք այդ շրջանակից, որը դավանում է Հայաստանի նախկին կոռումպացված իշխանությունը, որ ես գողապետություն եմ անվանել, դա լութոկրատիա, հայտնի Ռենանն է ժամանակին նույնիսկ ֆրանսիացի ասել, այդ իշխանության բոլոր ձգտումները, որի կողքին հանրապետության նախագահը, նույնիսկ տարօրինակ է կաթողիկոսը, տարօրինակ է նաև ուրեմն Կիլիկիո թեմի առաջնորդը։ Այս բոլորը ուզում են սահմանադրականության շրջանակներից հարցը դուրս բերել տարօրինակ ձևակերպումները, որոնք սահմանադրության մեջ չկան։ Ազգային փրկության շարժում, ազգային փրկության կառավարություն, խելոք մարդկանց, իսկ խելքը դժվար է չափել, ովքեր են խելոք։ Ամեն մի հայ ում էլ հարցնես, կասի ամենախելոքը ես եմ, թե ոնց են ջոգելու դա։ Մենք ազգովի գեներալ ենք միշտ։ Դե դա մենք պարլամենտա անհատական այդ հատկանիշների ժողովուրդ են։ Նաև փորձի, ես որպես կանոն ասում եմ, Հայաստանում շատ փորձվածները շատ կոռումպացված են։ Այսինքն, այդ իմաստով մենք փորձված չենք։ Ուզում եմ ասել, սրանք բոլորը հակասահմանադրական են, սահմանադրության շրջանակներից դուրս են եւ դրանք կարող են տալ խունտայի առաջացման։ Հիմա այստեղ մի հարց կա։ Խունտան բարձ է, որ ամենահավանականն է, որ ճանաչվի կառավարություն, ուրեմն Մոսկվայի կողմից, որի վերաբերյալ ես էլի կասկած ունեմ, իրենք բեր կրելու խնդիր չունեն, իսկ արևմուտքի կողմից միանշանակ չի ընդունվել։ Ասում եմ, ձեզով է ճանաչելու որպես կառավարություն։ Էլ չեմ ասում, որ
յուրաքանչյուրի համար դուք ինչ իրավունքով եք սուվերեն ժողովրդի քվեի տակից փախչում, ինչի համար։ Բարձ է ձայն չունեն, չէ՞։ Այսինքն հիմա որն է նյուանսը, որ ասեցի, գիտեք, որ վարչապետը այդ տեսակետը պաշտպանում է, մենք դա հայտարարել ենք, այսինքն իմ ասածների մեջ գաղտնիք չկա։ Դուք գիտեք, որ ես հրապարակային իմաստով հայտնում եմ այն, ինչ որ մեր շահերը պետականության ըմբռնման իմաստով մեր ըմբռնման մեջ է։ Ճիշտ ենք թե սխալ ենք, այլ հարց է, բայց մենք այդպես ենք պատկերացնում, ես անցավ։ Հիմա բայց ես ինչ եմ ուզում ասեմ։ Ես կարծում եմ, որ խնդիր չկա վաղաժամկետ ընտրությունների, որտեղ տարօրինակ է, խորհրդարանական ճգնաժամ չկա։ Վարչապետ ունի կայուն մեծամասնություն։ Ինչու եմ ասում վարչապետ, որտեղ հանրապետությունը վարչապետական է։ Այսինքն ես չեմ ուզում լավ ու վատի հարց չկա մոտիկ հեռու լինելու։ Հիմա ուրիշ հարց կա։ Ես կարծում եմ, որ քանի որ այստեղ անվստահության հարց կա, այս անվստահությունը ռևանշիստների կողմից է եւ շարժիչ ուժը նախկին 3 կուսակցություններն են, որոնք կերտել են այն ճգնաժամի հասարակությունը, չէ՞։ Ով երբ է կոալիցիայից դուրս փոխվել, այլ հարց է։ Դա տակտիկա է։ Հիմա ավելացնեմ մի բան։ Հայաստանում չկան կազմակերպված կուսակցություններ։ Հայաստանում կուսակցությունների տնտեսական, քաղաքական, մշակութային եւ այլ անվտանգային պլատֆորմեր հայտնի չի։ Այս պայմաններում ինչ ընտրություններ։ Ես կարծում եմ, որ պետք է լիներ հանրաքվե սահմանադրության երկրորդ կետով, վարչապետը մնում է թե չգնում է։ Ժողովուրդը կորոշի, եթե մնում է օքեյ, եթե չի մնում էլի խնդիր չկա։ Հիմա այս հարցը եթե գնար, մենք բոլորով, ովքեր որ ուզում են խորհրդարանական ընտրություններին մասնակցել, ժամանակ կունենայինք լավագույնս պատրաստվել ընտրություններին, ոչ անձի իմաստով, նաև անձերը հավաքելու իմաստով, այս ճգնաժամից հետո, որտեղ պատերազմը կարծում եմ մեզ շատ-շատերից շատ բաներ հուշեց, շատ պատկերացումներ փշրվեցին, խնդիրներ առաջ եկան եւ մենք պատրաստ կլինենք հանգիստ վիճակով պատրաստվել ընտրությունների ժամկետային ընտրությունների գնալ։ Այսինքն եթե ընդհանուր մեկ մնացած այո, ասեք։ Այսինքն ընդհանուր եթե ուղղակի կարճ կոնկրետ ասենք, դուք քաղաքական առումով ճգնաժամ երկրում չեք տեսնում, քանի որ արդեն խորհրդարանական ճգնաժամ չկա ասեցի, ոչ թե ճգնաժամ չկա։ Դասական իմաստով էլ ճգնաժամ չկա, որովհետև 17 կուսակցություն չկա, 17-ի մեջ, այնտեղ կես մարդ էլ չկա կուսակցություն կա։ Իսկ նրանց գործունեությունը այսինքն ինչ է, նախկինների այդ դաստեյության ինչն է, deep state-ն է, խորքի պետություն ապստամբել է պետության դեմ։ Ոչ պետք է նայենք այս ամեն ինչի, սա, եթե ես ասում եմ այս կամքի արտահայտում եւ այլն, ես առաջին անգամ եմ ասում։ Ըստ էության ապստամբական շարժում է տավարվել Հայաստանում սողացող հակահեղափոխության տեսքով, ռևանշիզմի։ Այլապես ինչպես կարող են մարդիկ կան, որոնք պաշտոնապես ղեկավարել են ընտրակեղծարարություններն, այսօր կանգնած օպերային հրապարակից արդար ընտրություններ են պահանջում։ Իրենց վարչապետով, քրկիչների խմբով։ Դրա համար կարծում եմ, որ ճիշտ կլներ, որ մենք գնայինք այսպես մտքի մեջ գուցե 4-րդ հանրապետության հիմնադրմանը, պատրաստվելով ընտրություններին ամենալուրջ ձևով, մրցույթի ժամանակ ժողովուրդը կարծիքը կասեր։ Դա կլներ շատ լավ։ Մենք կշահեինք դրանից։ Ես դրա կողմն եմ, բայց եթե ընտրություններն այնպիսի վիճակ առաջանա, որ շատ ավելի շուտ լինեն, ստիպված կլինենք մասնակցել ընտրություններին, որովհետեւ այն զանգվածը, որ մեզ հետ է, չգնա ուրիշ նայել, որովհետեւ լինելու է։ Նույն այսպես է։ Հիմա սա քաղաքական իմաստով։ Երկրում Իսկ ինչ եք տեսնում։ Ասեք։ Իսկ ինչպես եք տեսնում լուծումները այս ռևանշիստական, այդ սողացող հակահեղափոխության դեմ։ Շատ պարզ է, եթե արտակարգ իրավիճակի մասին օրենքը գործադրվի, օրենսդրությունը որ կա, դրանք երկու օրում կհայտնվեն այնտեղ որտեղ է։ Պատասխանատվության հարց կա։ Մենք պատերազմում դաժան պատերազմ ենք արեցել։ Զոհերը ձեզ չասեն, ծախսերը Սփյուռքով Հայաստանում ահռելի են եղել, ահռելի տարածք են կորցրել։
բանակի վիճակը, որ ես անձամբ բանակին հավատում էի վիճակին, պատկերը բոլորովին այլ եղավ, ես ուրիշ բանը չեմ հավատացել, դրան հավատացել եմ, ես ամեն տարի գրեթե վերջի շրջանում գնացել եմ դիրքեր, խրամատներ, հանդիպումներ եւ այլն, բայց պարզվեց շատ բաներ եւ մենք Ադրբեջանն ու գումարած Թուրքիան արևելքից տեսանք արդեն, Թուրքիան արևելքից է մոտեցել, հիմա այս պայմաններում հարցեր է, ինչի համար էսպես, պարզ է որ դա այն բանակն է, որը ստեղծվել է գողապետության շրջանում, կողոպտված, լրկված եւ մեծ զոհերով, որը իրականում հերոսականության ահռելի նիշ է գրանցել, բայց եղել են շատ ուրիշ բաներ, որի մասին խոսում են, եւ մեր հայրենակիցներին խորհուրդ կտայի, որ Սամվել Բաբայանի հարցազրույցը մի հատ ուշադիր լսեին, կհասկանային ինչ է կատարվել։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, սրանք մեր պատկերացումները պիտի փոխեն, դառնանք ավելի իդեալիստ մնալով շատ ռեալիստներ, մենք անձամբ քաղաքական ռեալիզմի սկզբունք ենք տավանում այս բանի մեջ։ Ուրեմն այդ պատկերը փոխվում է եւ այս մարդիկ, ովքեր որ գողացածը չեն վերադարձել, դատական գործընթացը առաջ չի շարժվում, որոնց վերաբերյալ հազար մի խոսակցություններ կան եւ այլն, հիմա ընտրությունների բոյկոտի կամ զորով, այսպես ասած, իշխանության տիրանալու ճանապարհ են բռնել, դրա համար ես կարող եմ ասել, նույնիսկ քաղաքական ճգնաժամ չկա, որտեղ խնդիրը քաղաքական չի, այլ պատասխանատվությունից փախչելու է, բայց արտաքնապես դրան քաղաքական աստար է տրվել։ Դրա համար այս խորհրդային ճգնաժամ չկա։ Հիմա որտեղ 80% են կարծեմ, ինչ է, վերջը։ Հիմա եթե առաջ անցնենք, այս մասից նույնիսկ Բարգավաճը դուրս չի եկել խորհրդարանից։ Լուսավոր Հայաստանը, որ ընդդիմություն են, դուրս չեն եկել խորհրդարանից, ճգնաժամի մասին խոսել։ Քաղաքական էլ ասել։ Ուրեմն սա մեր դիրքորոշումն է եւ անփոփոխ է։ Անփոփոխ է, ինձ շատ նույնիսկ զանգում են ինչու չես, ես ինչպես կարող եմ, ինչի մասնակցեմ, այդ իմաստով մեզ քաղաքագիտությունից, քաղաքականությունից հայտնի մի բան կա, որը կարծում եմ բոլորիս է հասկանալ, ես շատ խելացի լինել պետք չի։ Հիմա ոչ ժողովրդավարությունն է կարևոր մեզ համար, ոչ հակաժողովրդավարությունը, մեզ երկրին կայունություն է պետք։ Այդ կայունությունը այս աշխարհագրական միջավայրում մեզ համար դառնում է կենաց ու մահվան հարց։ Չարագամների եւ բարեկամների փակագծեր չբասեմ նկարտումների տեսանկյունից։ Հարց է։ Ես օրինակ վախենում եմ, եթե այդ փրկիչները կառավարություն կազմեն, Հայաստանի Հանրապետություն անկախանալու է թե չէ։ Կասկած կարողանալու են իրեն վիճակին թե չէ։ Եվ այդ դրա համար ես հարց ունեի, բայց մինչև հարցին անցնելը երկու տեսակետ ասեմ եւ անցնեմ հաջորդ հարցերին։ Ուրեմն առաջինը այն, որ պատերազմը մենք ուղղակի կրվում ենք ֆիզիկայի օրենքների դեմ, այսինքն մեր զինվորները իսկապես չեն տեսնում ոչ մի թշնամի։ Տեխնոլոգիական պատերազմ, 5-րդ կարգի պատերազմ տարվեց մեր ժողովրդի դեմ, որը այս ամեն ինչը կատարվեց մեր երկար տարիներ վարած կեղտոտ, կոռուպացված գողապետության վարած քաղաքականության շնորհիվ, որ մենք տնտեսապես չենք զարգացել, տեխնոլոգիապես չենք զարգացել եւ չենք կարողացել ապահովել մեր անվտանգությունը։ Այսինքն մեր բանակի մարտունակության մասին խոսքնել անգամ չի կարող այս պարագայում, որովհետեւ մենք գիտենք, որ մեզ հետ կռվել են ԱԹՍ-ները եւ ռոբոտները, այսպես ասած։ Սա այդ տեսակետով մենք ես եւ դուք, պարոն Շինյան, այսպես ասած նույն էջի վրա ենք։ Մենք հասկանում ենք, որ այստեղ ավելին է, քան մարդկային գործոնը, ուղղակի դուխը, բանակի մարտունակությունը եւ այլն։ Եվ ձեզ համաձայն եմ, որ այս գողապետության մեղքն է, առաջին հերթին այս ամեն ինչը խորքային է պատճառները, երկար տարիներ անցյալից է գալիս եւ բոլորը պիտի, ովքեր հանցագործության աջակից մասնակից են եղել, պիտի պատժվեն, որովհետև անպատժելիությունը ծնում է նոր հանցանքներ։ Իսկ մենք գիտենք, որ այսօր, ինչպես դուք արդեն ասեցիք, Թուրքիան արդեն արևելքից է մոտենում, մենք տեսնում ենք արդեն զարգացումներ են գրանցվում այդ տարածաշրջանում, Իրանի հետ կապված եւ այլն, այսինքն դեռևս վտանգը Հայաստանի գլխին կախված է եւ մենք ուրեմն պետք է մտածենք այո մեր անվտանգության մասին։ Այս ասելով, քան քաղաքականության մասին խոսած երկու հարց ունեմ։ Առաջինը ուրեմն Գագիկ Ծառուկյանը հայտարարության մասին, որ այսօր արվեց, ինչպես գիտեք, հանդիպում ունեցան Նիկոլ Փաշինյանի հետ, ուրեմն ակնարկներ այնտեղ արվեց, որ ուրեմն իրանք պատրաստ են, այսինքն մի քիչ կոմպրոմիսի են գնում, ես տենց հասկացա,
իր ասածից, որ պատրաստ են Նիկոլ Փաշինյանը նույնիսկ դրած մարդու հետ համագործակցեն, եթե նույնիսկ դա Նիկոլ Փաշինյանը չի։ Ես իր ասածից սենց հասկացա, որ ինքը պատրաստ են Նիկոլ Փաշինյանի դրած մարդու հետ էլ համագործակցեն, մենակ թե չլինի Նիկոլ Փաշինյանը։ Սա մեկ ես կուզենայի ձեր կարծիքը լսել այս թեմայով, եւ երկրորդը Էդմոն Մարուքյանը ուրեմն հայտարարությունը, որով նա ուրեմն պահանջում է, այսպես ասած, կամ առաջարկում է երկրորդ ռուսական ռազմաբազա դնել Հայաստանում։ Ինչ եք կարծում, այս երկու քաղաքական գործիչները ուր են տանում այս իրանց հայտարարություններով եւ դուք ինչ տեսակետ ունեք այս սրանց վերաբերյալ։ Բոլորիս, եթե այսպես ասեմ, հա, դեմագոգիա չանենք, յուրաքանչյուրս պարզ է, որ ինչու Նիկոլը, որովհետեւ եթե Նիկոլ այսօր չլինի, այդ ամեն ինչը անձնիշխանության շուրջ առաջացած դեմոկրատական տենդենսներ կփլվեն, կվերջանա։ Այստեղ պարզ է, իբրև թե Նիկոլի դեմ է, ես կասեմ, սա Հայաստանի պետականության դեմ է, Նիկոլի բարական չի, բայց հեշտ է այդ ճանապարհով։ Եվ նա ես անձամբ կարող եմ ասել, որ ես համաձայն չեմ, որ ինքը հրաժարական տա։ Նա կարող է եւ պետք է հրաժարական տա կամ պարտվի կամ հաղթի։ Այսպեսի բան շատ ինչ անենք։ Ուրեմն Եգիպտոսում 67 թվականին 6-օրյա պատերազմի արդյունքով Եգիպտոսը ջախջախվեց։ Մի օր ընթացքում Նասերը հրաժարական տվեց, գեներալները չընդունեցին, պարտադրեցին, որ մնա։ Ինչու եւ ժողովուրդը բա եւ ասեցին ես վիճակում ուր ես դնում իսկ Եգիպտոս գտնվի եւ դա շատ էլ չեմ ասում մեր բարական երբ ունենք մենք բազմաթիվ չարականներ բարեկամները որոնեցինք պատերազմի ընթացքում այդպես էլ չտեսանք ովքեր են այսինքն մենք աշխարհագրությունն ու ավանդույթներ չենք կարող հիմա այս բարակայում բարձ է Ծառուկյանի համար բարձ ամեն ինչ օպորտունիզմ է քաղաքական այս կամ այն կերպ եթե համաձայնվեն նորից անցնել խորհրդարան այնպես չէ անցավ խորհրդարան արդյունքները տեսնում են բայց օլիգարխիան հարց ունի Հայաստանը պիտի ապա օլիգարխացվի Արշի, այստեղ չպետք է լինի այդ բոլորը։ Ես կոնկրետ իրենց համար մի հարց ունեմ։ Նայրա Զոհրաբյան եւ այլն, անձնականում հետ չմտնելով։ Ինչ իրավունք ունեն Հայաստանում հայոց լեզուն այլանդակելով հակամշակույթ տարածեն եթերից։ Ամեն մի բառը, այստեղ մենակ ընտրության հարցը չի։ Ուսանողներ, աշակերտներ, դրանց բառաբաշարից, ժեխից եւ այլնից ինչ են սովորելու։ Իրենց գորգորոցից Այսինքն ինչ է ասում կառավարող կուսակցությունը կամ ընդդիմադիրը պարտավորություն ունի, հա, ծանրագույն վիճակում գտնվող ժողովրդի հոգեբանական վիճակը ավելի տանրացնելու, հարկերի հարցը չբարձրացնելու, որտեղ իրենք պիտի հարթակից նաև հարկերի վճարման վերացրածը վերադարձնելու դատարաններում գործերի մասին խոսել, դրա մասին տեսնում եք փրկիչների վարչապետն անգամ չի խոսում Ուրեմն այս պայմաններում կարծում եմ դա օպորտունիզմ է, հաջորդ, եթե իհարկե կոմպրոմիսի կգնան իրենք, եթե Նիկոլը կարծում եմ համաձայն լիներ շատ հարցերում իրենց հետ, իրենք չէին պահանջի, ինչպես որ չպահանջեցին, հետո պահանջեցին, իշեք, հեղափոխության օր, այս կուսակցության դա հատուկ է, հիմա սա չեմ ուզում ասել, դա կարևոր չի, կարծում եմ, որ ժողովուրդը կպատասխանի, որովհետև ընտրությունները Եթե ժամանակին եղան, եթե վերահսկվեցին, իսկ այս օրերին կարծում եմ հնարավոր չի վերահսկել անվտանգության, ոստիկանության, դատարաններես վիճակի պայմանով վերահսկելու այդ ընտրությունները, ինչպես։ Հիմա արդարության համար երկրորդ մասը ում ասեցիք լուսավոր Հայաստանը մի խնդիր ունի, իրենց նիշը պահել, իրենք սխալ հետքի վրա են որ եթե ռուսական թելը գլարեն հիմա, ուրեմն ընտրություններում կստանան ձայներ, չեն ստան, որտեղ այս ծերունդը, որին մենք ենք, որին դաստիարակել ենք անկախությանը անմնացորդ նվիրելու իմաստով, հասկանում եք ինչ է, այդ ռուսական ռազմաբազաների եւ հանկարծ արևմտյան կողմնորոշումից շուռ գալ դեպի հյուսիս, դեպի Դիզբոն, ժամանակին ասում եք, Ղարաբաղ կոմիտեն չէ, Դիզբոնի դեմ էր Հետո հիմա դիզբոն են գնում։ Կարծում եմ սա սխալ տեսակետ է եւ ժողովուրդը կգնահատի։ Այնպես որ դա իսկ ռազմաբազայի հարցը էսպիսին է, մենք պետք է ունենանք մի տեսակետ։ Այո, Ռուսաստանի հետ պատերազմից հետո շատ հարցեր առաջացել են, շատ հարցեր քննելի են։ Մենք գիտենք, որ առանց նրանց ներկայության
դա մեզնից չի կախված։ Այստեղ հնարավոր չի լինել կամ չլինել, հարցը հետևյալն է տալիս։ Մենք պիտի Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորման նոր բանաձևեր որոնենք։ Եվ կարծում եմ, ես դա ասել եմ, երկրորդ անգամ եմ ասում, ինձ թվում է, որ ֆինլանդականացման քաղաքականությունն է, ոչ նոր ռազմաբազաներ տեղադրելու, առանց այդ լիքնենք ռուսականության, ամեն ինչով։ Հիմա այս պայմաններում ինչ է լինում, մենք խնդիր ունենք մեր բանակը զորացնելու, ոչ ռազմաբազաները զորացնելու, եւ դա մենք կարող ենք անել, Կասեմի նկատառումներով, իսկապես կարող ենք։ Եվ մենք Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները ես կարծում եմ որ գործընկերային են, ստրատեգիական չեն, ես դա բազմաթիվ անգամներ եմ ասել, հիմա եթե դրա կարողանանք ռազմավարական այդ նիշը բարձրացնել, կունենանք ֆինլանդականացման պարագայով, երբ հարաբերությունները արևմուտքի հետ օքեյ, իրենց հետ դաշնակցային եւ այլն, բայց սա մշակելի հարց է, դժվար է, բայց մտքին բան է, իսկ ռազմաբազա հրավիրելը շատ հեշտ է։ Այստեղ կա երկրորդ Էդմոնին այսպեսի հարց պիտի տրվի։ Իսկ եթե Սյունիքում ինչ որ ասում է, Գորիսում ռուսական ռազմաբազա տեղակայվի եւ մի օր Ռուսաստանի անխորժակը ուրիշ դառնա, Զանգեզուրը չի փոխվելու Արցախից թե չէ այդ Խաչմերուկում։ Ինչպես է պատկերացնում Գորիսում ուրիշ ռազմաբազա։ Երկրորդը վստահ եղեք, որ եթե այդպիսի ռազմաբազա եղավ, Թուրքիան Ռուսաստանի հետ հարաբերության բարձր սերտացման վիճակը նկատի ունենալով ինքը Աղդամում բազա կբացի։ Մտածել եք դրա մասին։ Կարծում եմ մենք ընտրություններին ընդհանրապես ես բոլոր դեպքերում կանեմ ամեն ինչ, որ ոչինչ չշահարկվի եւ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները չծեզում։ Մնացածը կապրենք կտեսնենք, ես դեմ եմ դրան, ես միշտ ասել եմ, դուք ոչ թե եկեք մեզ օգնեք, դուք այլ զենքը տվեք, մենք ձեզ կօգնենք։ Այո։ Հիմա բամեր եւ այս իմաստով նաեւ ինչու է այսպես Նիկոլը աչքի փուշ։ Ակնհայտ է, որ Նիկոլի մեջ հաջորդը տեսնում է անկախության եւ Սփյուռքի հետ հարաբերությունների կարգավորում եւ այլն։ Հիմա ես էլ որ ասում եմ, ինչի նշանակում Նիկոլի մոտ ես սխալներ չեմ տեսնում։ Ես Արարատ Միրզոյանի որ ասեցիք, երկար խոսանք, ժամ 20 րոպե ենք ունեցել։ Ես այսպես նորմալ խոսակցություն եւ ասել եմ հետեւյալը, որ դուք պարտավոր եք մաքրվեք։ Ձեր իմ քայլը կապույտներից, գարմիրներից եւ այլն եւ ուզեն չուզեն, որովհետեւ 80% հնարավոր չի տանել։ Այո։ 60-80 այսպես տնեն։ Իրենք ուզեն չուզեն եւ շատ բաներ պիտի կարգի բերեն, նաեւ իրենց սխալները, թերացումները նկատի ունենան։ Եվս որ մենք թաթու չորը խառնենք իրար եւ այսպես գերմանացիների խոսքով երբ տաճերի հետ միասին երեխային տաշնակից դուրս շշպրտենք։ Անկախություն անոնց արժեք է, մանավանդ երբ որ մեր ժողովուրդը տարիներին անկախության տարիներին դարձավ ավելի աշխարհասփյուր եւ այլն եւ այլն։ Այս բոլորը դա համար ես ունեմ ուրիշ առաջարկ, որն է, որ ձեզ էլ եմ ասում հետևյալը։ Մենք տեսականորեն պիտի մտածենք եւ Հայաստան հայ ժողովուրդը վերաբերի ցանցային պետության։ Ոչ թե Սփյուռք Հայաստան, ցանցային տեխնոլոգիաները կան, հաղորդակցության միջոցները կան, ինքնաթիռը կա, տիեզերական սարքերը կան, եւ մենք շատ մոտեցել ենք հիմա։ Իրար հետ տեսեք, այսօր կարծես իրար կողքի լինենք, որ բացառված էր 15 տարի առաջ պատկերացնել։ Հիմա ասեմ նաև տնտեսական կոնցեպցիայի մասին։ Արդյունաբերություն եւ այլն ես ասեցի։ Մինչև անցնենք տնտեսությանը, ցանցային կառավարման մասին ես հարցեր ունեմ։ Ինչպես եք դա պատկերացնում եւ այդ հարցի կոնտեքստում նաև մեկ ուրիշ հարց էլ տամ։ Okay, ինձ թվաց անջատվեց։ Մեկ ուրիշ հարց էլ տամ։ Սփյուռքահայության ընտրության հարցը վերջերս քննարկում եղավ, եթե ճիշտ եմ տեղեկացվեց, մի քիչ դժվար եմ հիմա հետևում լրահոսին, Սփյուռքահայության ընտրության հարցը դրվեց եւ մերժվեց։ Դուք ինչպես եք վերաբերվում դրան, այսինքն այդ ցանցային պետության շրջանակներում արդյոք տեսնում եք Սփյուռքի ընտրության հարցը եւ ինչպես եք դա պատկերացնում։ Ես 90-ական թվականներից հիշում եմ, որ այդ հարցը միշտ շահարկվել է։ Նեղ ընկած վիճակում բոլորը Սփյուռքին ընտրելու հնարավորություն են տալիս, հետո նեղ վիճակն անցնում է եւ դա մոռացվում է։ Պատճառաբանվում է, որ Ռուսաստանը չի ուզում, Իրանը չի ուզում, Զանզիբարը չի ուզում,
բայց ես կարծում եմ մաֆիայի հարց է Հայաստանի ներքին շահգործողների հարց է որովհետև նրանք ձեռնտու չի բաց տնտեսություն ունենալը եւ սփյուռքի հավասար ներգրավվածությունը տնտեսության մշակույթի եւ այլ հարցերով այստեղ մաֆիայի մեջ է հարցը գլխավոր գուցե ռուսների հետ էլ հարց կա չգիտեմ դա ես դրան տեղյակ չեմ բանակցությունների միջոցով այդ հարց կարգավորել եւ երկրորդը մենք հետո ինչ որ ռուսները չեն ուզում մենք ան պարսիկներն էլ չեն ուզում մեքսիկացիներն էլ ամերիկայի համար չեն ուզում հակառակ այս հարցերը լուծելի հարցեր են բայց դա գողապետության հարց է ուրեմն միշտ ստանալ աշխարհական կապիտալի վիճակ անխատար թողելու հիմա ես ինչ եմ ասում ես մի քիչ քննարկումներից տեղյակ չեմ որովհետև բոլորս զբաղված էինք նիդա է տվել ռուսերեն որ ասում են այս վիճակում ընտրություն եւ այլն հիմա նախ ես դա կմտածենք բայց ցանցային պետության առումով որը հեռանկարային ասեմ հետեւյալ ես կարծում եմ որ Հայաստանի Հանրապետությունը պետք է երկպալատ խորհրդարան ունենա սենատը այդպես ասենք առաջին պալատը խորհրդակցական ձայնի իրավունքով սփյուռքը պետք է ներկի համայնքների ձևով ոչ կուսակցությունների համայնքները իրենց հեղինակավոր ազդեցիկ գրգված քաղաքացիների համայնքի մեր ժողովրդի անդամներին ընտրնասենք օրինակ ես ասում եմ Պատրիկ Դևեջյան ճիշտ է հանգուցյալ է ես օրինակն եմ ասում Դոկմեջյան Կամ չգիտեմ այսպես եւ այս կարգի ամեն համայնք ամերիկան օրինակ երկու արևմտյան արևելյան որտեղ նա շատ ավելին է Ռուսաստանը մի քիչ ծրված է սա եթե մենք միտքը նկատի ունենք ասեմ իմիջայլոց այդ մտածելու եւ մշակել Միտքը ես առաջարկել եմ 2017 թվականին, երբ որ ելքդաշինքը Նիկոլ Փաշինյանի, Արամ Սարգսյանի եւ Մարուկյանի Լուսավոր Հայաստանը այստեղ էին ելքդաշինքով Լոս Անջելեսում։ Ես անձամբ նրանց հետ խոսակցություն եմ ցես թեմայով եւ առաջարկել եմ ընդգրկել Սփյուռքը, որպեսզի նրանք ուրեմն քվեարկեն։ Եվ ես լսեցի այսպիսի մեկնաբանություններ նրանց կողմից, որ դա կբերի կոռուպցիայի, որովհետև Սփյուռքում, մեր հայրենակիցներով կգտնեն Սփյուռքում, իմիջիալոց մենք ունեցել ենք այդ ընտրության իրավունքը, Քոչարյանի ժամանակով է դա չեղարկվել, այսպես ասած, եւ դրանից հետո Սփյուռքը զրկվել է ուրեմն ընտրելու հնարավորությունից եւ Երբ որ ես առաջարկեցի, նրանք ասացին, որ հնարավոր է, ասենք համայնքներում կան ուժեր, որոնք կարող են կառավարել այդ էլեկտրոլատը եւ կարող են ուրեմն նպաստել ընտրությունների ազդեցությանը, ուղղությանը, դրա համար դա այս պահին իրանք չեն գտնում, որ կարելի է իրականացնել, եւ որովհետեւ քանակի առումով։ Եվ ես առաջարկեցի նրանց այսպիսի մի բան Ասեցի ենթադրենք ընտրությունները կարա լինի էլեկտրական ձայներ, ինչպես որ Ամերիկայում է, այսինքն կախված ուրեմն բնակչությանից, ասենք մի ձայն, երկու ձայն եւ այլն։ Եվ ասենք 60%-ը անցնում է Հայաստանի ձայնը, 40% ամբողջ Սփյուռքի ձայնը, եւ ամբողջ Սփյուռքի ձայները բաժանվում են ըստ 100,000 բնակչության։ Այսինքն Համայնքներ կան, որոնք ունեն քիչ 100,000-ից ներքև բնակչություն հասնում է 1 ձայն, համայնքներ կան, որ ունեն ասենք 1 միլիոն բնակչություն, ինչպես օրինակ Լոս Անջելեսը հասնում է 10 ձայն, էլեկտրական ձայներ։ Եվ այսպիսով Սփյուռքը կարող է նպաստել ընտրություններին, բայց չհասնել ընտրությունների ուղղության վրա, քանի որ մեծամասնությունը նորից մնում է հայկական ձայների շնորհիվ։ Եվ նրանք ասացին, որ դա շատ լավ գաղափար է, կարող են քննարկել եւ այդպես էլ չքննարկվեց այդ հարցը։ Հիմա ես ձեզ եմ հարցնում, պարոն Շինյան, ինչ եք կարծում այս կոնտեքստով Սփյուռքին մասնակից անել Հայաստանի զարգացման գործընթացին հնարավոր է արդյոք դա իրատեսական է եւ ունի արդյոք իր մեջ ռիսկեր, որոնց մասին ես երևի չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում նման բան, ամերիկյան կանխավարկածի քաղաքական կիրառության խեղաթյուրում է, ինչ է նշանակում կոռուպցիա։ Հայաստանից ամենակոռումպացված վիճակ ոչ մի տեղ չկա աշխարհում։ Այսինքն, այսպես ասեմ, կոռումպացվածը մտածում է մյուսի կոռումպացվածության ենթադրյալ վիճակի մասին, եթե այդպես մտածենք, մենք չպետք է աբռենք, պետք է շարժվենք։ Բայց ես այդ հարցի ձեր ասացի իմաստով առաջին անգամ եմ լսում, կներեք, շատ պատրաստ չեմ պատասխանելու, բայց մտածելու համար նյութ է։
գուցե 1000 տեղից 1000 առաջարկներ կլինեն, բայց լամբերը պետք է դնել, քննարկել, կոնսենսուսի տալ։ Իմ ասածը, երբ որ ցանցային պետություն եմ ասում, դա բոլորովին հեշտ լուծելի հարց է, ասենք ամեն համայնք անգլիական է, կոմպակտ է, տալիս է ենթադրենք մեկ սենատոր, Ամերիկան քանի որ խոշոր է ազդեցիկ է 2 սենատոր, օրինակ եմ ասում, եւ այսպես քանի որ սենատը չի կարող վճռական ձայնի իրավունք ունենալ, խորհրդակցական է, կարծում եմ դրանում ոչ մի վատ բան չկա, որտեղ Գերմանիայում 16 երկրամասերը Բունդեսրատ են ուղարկում խորհրդակցական ձայնով, ոչ վճռականով, եւ այդտեղ նեղանալու բան չկա, նաեւ դրսի ազդեցությունը պետության վրա հզոր չդարձնելու համար դուք հասկանում եք, որ անգլիստերեն կան խորհրդակցական ձայնով հրաշալի կլինի, ամեն ինչով իրենց հեղինակության մասնակից կլինեն եւ այլն, բայց ինչ որտեղ նաեւ չեն ազդի պետության հիմնական որովհետև դա կարող է նաև աշխարհական խնդիրներ կասնել։ Այո, ինչից որ իրանք վախենում են եւ դա էին ասում, ինչ որտեղ հասկանալի է եւ իհարկե բնականաբար Սփյուռքի մասին որ խոսում ենք, մենք խոսում ենք Հայաստանի քաղաքացիների մասին, որոնք գտնվում են Սփյուռքում, բնականաբար, եւ նաեւ ծրագրեր առաջարկվեն հայերին ունենալ երկքաղաքացիություն իրենց պարտականություններով, այսինքն վճարեն հարկեր Հայաստանին, ծառայեն հայկական բանակում եւ ունեն Հայաստանի քաղաքացիություն բնակվելով ուրիշ երկրներում։ Այսպիսի մի ծրագիր էլ կարելի առաջարկել եւ Սփյուռքին ներգրավել, ինտեգրել Հայաստանի ուրեմն կյանքի ներքին կյանքի տնտեսության զարգացման մեջ։ Կողմ եմ ասել, կողմ եմ, բայց հարցը լավ չեմ տիրապետում ինֆորմացիա իմաստ, որտեղ չեմ եղել այդ գործերի մեջ։ Հետաքրքրություններ չեմ ունեցել, բայց մեջ չեմ եղել։ Բայց ես այդ տեսակետը միշտ եմ պաշտպանել, Սփյուռք այս կամ այն կերպ օպտիմալ ռացիոնալ տարբերակի մասնակցի Հայաստանի քաղաքական, տնտեսական մշակութային կյանքին եւ ոչ միայն ֆինանսական օժանդակության, որտեղ սա խայտարակություն է։ Այդ Հայաստանի քաղաքացիները արդյոք կարծում եմ շատ հեշտ է լուծել հարցը, երբ քաղաքացիությունը հարցը տրվում է եւ այն ես նկատի ունեմ նաեւ ավանդական Սփյուռքը որտեղ մեր ժողովուրդը հեչ մեղք չունի, որ ցեղասպանության արդյունքով ամենը մի տեղ է հայտնվել։ Հիմա այսպես ասենք, ենթադրենք իմ ասած ձևով կսվում է գործը, բարձր որ դա կգնա։ Հետո կարելի է մի շրջան փորձել եւ գտնել ավելի լուծման լավ ձևեր, ավելի։ Բայց մենք պիտի հանենք այդ իմ ասած իմաստը նաեւ հետեւյալի մեջ է, ցանցային պետություն կհանի Սփյուռք հայրենիք եւ այս խնդիրներ դուրս կբերի։ Գտնենք մի ժողովուրդ, որը այս կամ այն կերպ մասնագիծ է բոլոր իմաստներով, բոլոր գործերով։ Այնպես որ ես գորի զուտ Սփյուռքից նյութական օժանդակություն ստանալու։ Բայց չուրախանակ չեմ ասում չօգնեք։ Բայց այդ տեսակետը միակողմանի եւ վնասակար է, որովհետեւ ինքն այստեղ նաեւ պարազիտային տրամադրությունների առաջացման խնդիր է առաջ։ Ուզվորի օբյեկտիվ որպես ոչ թե Չարաշահման, այո, եւ այո, ես գիտեք, ես ինքս տեսել եմ այդ գործոնը երկու կողմից էլ եւ չարաշահման եւ գցելու եւ նաեւ օգնելու եւ այդ գնահատականը ես կարող եմ ռեալ գնահատել թե իսկապես ինչպես կարելի անել եւ գիտեք ինչ Սփյուռքը արդեն ապացուցել է բազմիցս եւ հատկապես այս վերջին պատերազմի ընթացքում որ միանշանակ հայրենասերների մեծ բանակ կա Սփյուռքում որը այսպես ասած ապրում է Հայաստանի կյանքով ասեմ ֆիզիկապես նա ժամանակային առումով նաեւ ապրում է Հայաստանի ժամանակով եւ այս մարդիկ իսկապես շատ մեծ ռեսուրս են հանդիսանում Հայաստանի համար, որը այսօր չի օգտագործում ցավոք սրտի եւ չի օգտագործվել 30 տարի եւ միայն նրանց նայել են որպես ասենք այսպես փողի քսակ, բայց Սփյուռքը կարող է բերել իր հմտությունները, իր ռեսուրսները, իր կապերը եւ այլն եւ բնականաբար շատ հարցերի լուծում տալ Հայաստանում։ Եվ միակ բանը, որ Սփյուռքը դրա փոխարեն ուզում է, իր հանդեպ նորմալ վերաբերմունքն է, հարգանքն է եւ իր հետ ասենք նստել, խորհրդակցելու այդ հնարավորությունը եւ հնարավորություն ընձեռնելու նրանց, որ իրենց հայրենիքի հզորացման տեսանկյունից հնարավորություններ տրվեն նրանց, որպեսզի նրանք գործեն, այսինքն լինի մեծ կազմակերպչական աշխատանք, որպեսզի միավորվեն այս մարդիկ ինչ-որ մի մեծ գաղափարի շուրջ եւ կարողանան օգնել Հայաստանին։ Այս սա է միայն, որ Սփյուռքը այսօր ուզում է։ Եվ Սփյուռքը շատ հարցերով կարող է այսօր օգնել Հայաստանին։ Ես վերջերս արդեն որ հետևում եմ քաղաքական գործիչների ասուլիսներին, հարցազրույցներին, տեսնում եմ, որ արդեն բոլորի մոտ դա
հասունացել է այդ գաղափարը եւ բոլորը խոսում են այսօր որ իրոք Սփյուռքը ուղղակի գանձ է Հայաստանի համար որ չի օգտագործվել հանք է որ չի օգտագործվել միջև հիմա եւ հիմա պետք է ուրեմն այն ամեն ձևով ներգրավի Հայաստանի հզորացման գործում հիմա իմ հարցս ձեզ պարոն Շիրինյան այսպեսին է տնտեսական ճգնաժամի տնտեսական այս հարցերի շուրջ ինչպիսի ելքեր եք դուք տեսնում Հայաստանի համար Մի բան ասեմ նախորդ ասված ես, մի նախատեսություն ասենք երրորդին։ Ինչ գաղափարի շուրջ հավաքվել, դա կարծում եմ մեր բարակայով абսուրդ հարց է։ Առաջագործական Հայաստանի կերտման գաղափարի շուրջ դրանից ավել էլ ինչ է կոչվում։ Առաջագործական Հայաստան եւ սա համամարտկային է, համահայկական է, կուսակցական չի զուտ։ Որ վերաբերյալ մենք շատ կպրովոկանտենք առաջիկայում։ Հիմա տնտեսական Ինձ համար շատ բան բարձ է։ Ես շատ վաղուց էի մոտ հասունացած մի բան, որ Հայաստանը պետք է ինքնաբավ արդյունաբերական քիչ շատ պոտենցիալ ունենա։ Եթե պատերազմից առաջ ասում էի, որ կարող են բաներ լինել եւ այլն, որ մեզ հիմա բացուցվեց, որ Հայաստան առանց սեփական արտադրանքի կարող է անընդհատ պարտվել, որովհետեւ Հայաստանը ոչինչ բացի օտար երկրյա մեծ մասով Ապրանքների սպառումից, որը աշխարհական կապիտալ է, գերշահույթարակ է, ուրիշ չունի ոչինչ։ Հիմա ինչ ունենք մենք, ինչ եմ առաջարկում ես։ Գիտեք, որ ես պնդում եմ, որ Հայաստանը ընդերքով աշխարհի ամենահարուստ երկրներից մեկն է։ Եվ նրա հարստությունը լեռնամետալուրգիայի մեջ չի, ոչ մետաղական հանքերի արկայության մեջ է, բազալտ, տրավերտիտ, տուֆ եւ այլն։ Հայաստանը թվերի վերջին տարիներին ստեղծվել են քարաձուլարաններ, խոշորագույնը Վաղրամյանի նախկին շրջանում կիմանաք Քարագերտ գյուղում է, որտեղ ջուր չկա խմելու։ Գործարանը կա, բազալտը կա եւ այլն։ Հիմա այստեղ ամերիկյան կյանքի հետ զուգահեռ անցկացնեն։ Եթե դա ինքը մեկուսիչներ ձուլվածք է, նյութ առաջացնող, ջերմամեկուսիչներ, հազար մի բաներ շատ են խոսել։ Ես մի անգամ վարչապետին հետեւյալն եմ ասել, ձեզ էլ եմ ասում։ Եթե մենք գործարկենք քարաձուլարանը, կունենանք բանվոր դասակարգ, ոչ կանաչի վաճառողներ, որտեղ դա հսկայական տնտեսություն է։ Դա կվերածնվի համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը եւ ֆիզիկայի ինստիտուտները։ Պատվեր կլինի քիմիան, ինժեներական բուխը, պոլիտեխնիկը, որովհետեւ ահռելի գործ է։ Մենք կունենանք տնտեսական այսպես ասեմ, մոնոպոլիա, որովհետեւ նման գործարան կարծեմ Չեխոսլովակիայում կա եւ Չիլիում, ուրիշտեղ չկա։ Իսկ մենք ունենք բազմաթիվ։ Եթե չերկարացնեն, դա նաեւ բանվորական զանգվածի առաջացում է կրթված, որտեղ տեխնոլոգիաները ժամանակակից են։ Հիմա այսպես, ժամանակին կարող ենք երկար խոսել։ Իմիջայլոց այդ հարցով ասեմ, որ մեր ANA-ի Armenian National Association-ի բոլոր համայնքների հետ մենք քննարկում ենք այդ հարցը վերջերս կրթական համակարգում հենց քիմիա-ֆիզիկայի զարգացման հարցում, բերելով պրոֆեսորներ արտասահմանից, ինչպես կարող են համագործակցել համալսարանների հետ եւ նաեւ հիմնել լաբորատորիաներ քիմիայի եւ ֆիզիկայի տարբեր գեր ժամանակակից գեր հագեցած տեխնոլոգիանով, ուրեմն լաբորատորիաներ։ Մեր թիմը այդ ուղղությամբ աշխատանք է տանում, շուտով երևի մենք կունենանք Բայց թիրախ է պետք, նպատակն ինչ է, Հայաստանում ասում են դպրոցները վատ վիճակում է, գիտեք, բայց դպրոցը նպատակ չունի, բացի կրթությունը, սովորական, այսինքն ինչ է արվում, ինչի համար լավ դպրոց, ինչ կա բավարար է, եղած վիճակի համար, դրա համար հասարակություն նպատակ պետք ունենա, հիմա ինչ է ուզում ասեի ամերիկյան կյանքի զուգահեռ, եթե մենք օրինակ Թալինի սարերի, բազալտը կարճունահանենք, Ընտեղ առաջանում են հսկա շախտեր եւ ընտեղ դուք կտեղավորեք միջուկային զենք։ Մենք ունենանք համալսարան եւ այլ բոլոր կրթական հաստատություն հետազոտականների գլխավոր մասի հետ տեսեք կենտրոնա մենք ունենանք վեր սիլիկոնային հովիտը։ Սպეციფიკա։ Եվ Հայաստանը վերջին հաշվով կունենա մասնակիտացում աշխարհի համար տնտեսական բանի, որով պետությունները շահագրգիռ կլինեն այդ պետության անվտանգային շեմը բարձրացնել, որպես այդ երկիրը կործանվի, որպես արտադրանքը սպառվի եւ այլն։ Հիմա այստեղ հավասարակշիռ նաեւ լեռնամետալուրգիա։ Մենք կարիք չենք ունենա։ Այդ կան ամեն ինչը փորել, ոսկի որոնել, որտեղ հնայի մի զգալի մասը կառաջանա այստեղ։ Այստեղ նաեւ ուրիշ հարց կա։ Արդյոք ագրարային սեկտորը կզարգանա։
որովհետև այդ բանվորին եւ այլին գործարանին սնունդ է պետք, բիս է պետք եւ այլն։ Եվ այսպես դա նշանակում է մի բան։ Այդ առիթով մենք կարողանանք երբ որ ժողովրդի կրթական ցենզը մի քիչ բարձ է, որ այդ արտադրության մեջ սրանց կրթական ցենզը բարձրանալու են ժամանակ կունենանք ոչ թե ռաբիզ սպյուրքով թափառող երկիչների խումբ այոց լեզուն մշակույթ այլանդակող փող աշխատող, որ հիմա ապստամբել են պետության դեմ, հարկեր չտան եւ այլ կունենանք օպերային թատրոն կունենանք։ Մի քիչ կոպիտ եմ ասում։ Այսինքն իմ ասածի մեջ ռազմավարական խորքը կա։ Եթե այսպես հիմա Սպյուրքը լայնորեն կարող է գալ հետազոտություն անել, տանել, բերել եւ այլն եւ այլն։ Բայց ասեմ նաեւ ուրախալին, սա իմ հերանեկարն է։ Մենք դա ընդրաշավը նորից պնդելու ենք, նորից պահանջելու ենք եւ այլն այդ գործարանը ասում են 600 ինժեներներն են ասում։ Մենք ասում են ունենք բազալտի 3000 տարվա պաշար, 3 միլիոն մարդու կտրվածքով օրինակ, պատկերացրեք։ Ուրիշը չեմ ասում։ Եվ դրան գումարած ասում են 600 միլիոն դոլարով այդ գործարանները կվերագործարկվի, սպառման հնարավորությունները մեծ են։ Հիմա չկանգնենք դրա վրա։ Մենք ունենք նաև տվիչների, սամսենսորների լավագույն գյուտեր։ Պրոֆեսոր համալսարանից է մեր Մայրբուհից ֆիզմատգիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Գևորգյանը, որի տվիչների վերաբերյալ գյուտը կարծեմ տեղադրվելու է մեքսիկական կամ տեղադրվել է մեքսիկական պատի անվտանգության համակարգի մեջ։ Ինքը այդ աշխատանքներին մասնակից է, գուցե ճանաչում եք, որովհետև մենք մտերիմ բարեկամներ ենք։ Այսօր էլ իրար հետ ենք եղել, հիմա էլ իշխանության դռներն ենք մաշում, պարտադրում ենք, որ սա Հայաստանում դառնա գերակա որևէ ուղղություն։ Ուրեմն եւ շատ բաներ կա։ Այսինքն նաեւ այդ բանը առողջապահական համակարգեր կարող է բանը այդ ստուգման եւ այլնից տարբեր են պատրաստում արդեն արդյունքները կան։ Եղել է տարի, ես չէի իմանում, որ 18 թվականին կարծեմ մենակ նրա լաբորատորիան պետական բյուջե է մուծել $60,000 եկամուտ, փոքր մի գործերից, համագործակցում են միացել, Ճապոնիա եւ այլն, Չինաստան է բացվել, Հնդկաստան։ Այսինքն մենք հիմա սա մի բան է, որ ես գիտեմ։ Եթե մենք այդ բոլորը քրքրենք, իմ ասածը ճիշտ է, Հայաստանը գիտարդյունաբերական համալիր է լինում։ Եվ այդ ժամանակ մենք ունենանք մեր հրթիռը, այսպես մերը եւ այլն։ Եվ ուրիշներն են մեզնից մի բան կգնեն վերջը, ոչ թե մեզնից մեր աշխատուժը կգնա թափառի աշխարհ։ Եվ այսպես կարելի է այսպիսի բաներ ունենալ, նաև ես դա իմ իդեալների մեջ չգիտեմ դա ինչ կանով է հնարավոր, կարծում եմ որ Հայաստանի ժողովրդի մի զգալի հազվադեպ ձեզ էլ եմ խնդրում այդտեղ ուշադիր լինել, ուրեմն աշխարհի լավագույն բանակներում պաշտոնաթող սպաներ են, գեներալներ եւ այլն։ Ես անձամբ մեկին գիտեմ, այսա մեջ վերում ասեմ, հայ մի երիտասարդ տղա ընդամենը 25 տարեկան, ամերիկյան այդ չղջիկներ են ասում դրանք, որտեղ արագ է սլանում ու շուտ անհայտանում է, դրա կոմպյուտերային համակարգն է հավաքում ու ինքը միակ մասնագետն է, ամենայն դեպս Կալիֆոռնիայի մասնաճյուղ մեջ, եւ նա հայ է, հասկանում եք, 25 տարեկան տղա։ Ինչպիսի մենք մասնագետներ ունենք աշխարհում եւ ինչպես կարող ենք մենք այդ գիտելիքը բերենք այսօր Հայաստան եւ զարգացնենք մերը։ Իհարկե, այդքան նաև սպաներ ունենք, գեներալներ ունենք եւ մեր ինձ համար ընդհանրապես բանակի բացատրությունը, որ մենք 4-րդ սերնդով ենք կռում, ընդհանրապես ես հարց եմ տալիս, բա դուք գնում եք ակադեմիաներ եք ավարտել իբրև, բայց ձեր գիտելիքը որտեղ է որ եւ ուռճացվում է թուրքական բանակի հզորությունը։ Ահա եթե ոչինչ չանես, նա շատ հզոր է։ Եվ այստեղ պատերազմում հայ գեներալը պարտվել է թուրք գեներալի պարտվել է ստրատեգիա մտածողության մեջ, մեծ հաշվով։ Մեր բանակը հերոսական կռիվ է մղել, բայց չի հաջողություն չի ունեցել ուրիշ պատճառներով։ Ուզում եմ ասել, այս մեր ժողովրդի պոտենցիալն է եւ պիտի հավաքվի։ Իհարկե սրանք դժվար դրված հարցեր են, բայց պիտի արվի, էլի։ Խոս գնաց անվտանգությունից եւ մեր գիտությունը զարգացնելու այդ process-ներից ինչպես եք տեսնում արդյոք Սյունիքի անվտանգության հարցի ճգնաժամի լուծումը կամ Տաուշի մարզի, որովհետեւ անդադ քննարկվում են հենց այս երկու տարածքները, քանի որ սահմանամերձ են եւ բնականաբար հասկանալի է ժողովրդի անհանգստությունը իր սեփական ընտանիքի տան օջախի ուրեմն անվտանգության համար։ Ինչպես եք դուք տեսնում այս անվտանգության այս ճգնաժամի կարճաժամկետ լուծումը եւ երկարաժամկետ
ժամկետ լուծում է։ Ինչ կարող ենք անել եւ ինչպես կարող է Թուրքը օգնել այդ հարցում։ Գիտեք, այստեղ օբյեկտիվ մի բան կա։ Պատերազմում մարտվել ենք եւ ուզենք չուզենք սահմանները գծվելու են։ Եթե չենք ուզում պատերազմը վերսկսենք։ Ունենք այդ պոտենցիալը։ Ուրեմն եթե ես ինչ եմ ասում, եթե ուզում եք որ աղմուկ անողներին եմ ասում, եթերով հիմա, եթե չէիք ուզում որ ադրբեջանցիները Սյունիքի ծառացներում չերևային, պետք է մենք հորադիզում մնայինք։ Արել եք բանակի համար դա։ Հարցը չէր լինի։ Հիմա իրականությունն այն է, որ պարտվել ենք եւ այդ սահմանները պետք է կարգավորվեն, բայց ես ինչ եմ առաջարկում։ Տեխնիկական հարցերում հետեւյալը նկատի ունեմ։ Թուրքերը բանակցությունների մեջ փոխում են ամեն ինչ։ Թուրքիա Պարսիկը կարող են 10 օր բանակցել, գիշեր ցերեկ։ Հոգնեցնել ձեզ։ Նադայլ անել։ Մինչև կփոկեն։ Բանակցեք իրենցից համար եւ այլն, էս մեկ։ Մնացածը իհարկե այդ քարտեզը կա, հիմա եւ դա սովետական քարտեզն է։ Միջազգային ճանաչում հանրապետությունը ՄԱԿ-ով ճանաչվել է այս տարածքը։ Ուրեմն գլխավորը պարտվել ենք պատերազմին։ Եվ Թուրքը եկել է։ Ուրեմն չպետք է դուրս գայինք, եթե հիմա եկում ասկա առավելագույնը պետք է անել առանց կորուստների, այդտեղ պետք հոգեբանորեն, այդտեղ հոգեբանական ասում է Թուրքը երևացել է։ Ես էլ ասում եմ մեզ համար, ես էլ ասում եմ նրանց համար էլ հայն է երևացել։ Պարտադիր է որտեղ մեզ կպնեն փախնենք, ասենք այս Թուրքը եկա։ Այդ դուք եք գնացեք։ Այսինքն այս հոգեբանությունը հաճան ընդհանրապես պետք է փոխվի, որտեղ որևէ թշնամի երևա, ինքը Կանադայից գնա Մեքսիկա, Մեքսիկայից Պերու։ Це ինչ տրամաբանություն է։ Բայց որ տանխուսափելի եւ միանշանակ է։ Ես կարծում եմ որ տակտիկական իմաստով հնարավոր չի դրանից խուսափել, դա հնարավոր չի։ Այլապես պատերազմ պետք է վերսկսել։ Հիմա դրա համար բայց պայմանագիր չպետք է կնքվի։ Պայմանագիրը չպետք է կնքվի, ձգվի, մինչև երկիրը կայունություն ունենա, հզորություն ձեռք բերի, եւ գիտեք որ առանց հզորության ցանկացածին պարտադրում են բաներ։ Դրա համար այս փրկիչներին ես դատապարտում եմ նաեւ։ Այս վիճակում, երբ որ հակառակորդը գրոհով դուրս եկավ Արցախի հարցը այս ձևով ուրեմն այս փուլում վերջացրեց, հիմա գրոհում է սահմանների վրա, դուք ինչ եք անում, օգնում եք նրանց։ Հիմա այդ վերցրեք Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ես գիտեմ, որ Թրամփի ժամանակ ահռելի խնդրեմ ունեցան Թրամփի եւ Պուտինի վերաբերյալ այդ խոսակցություններից։ Եվ երկրի տնտեսության, մշակույթի եւ հոգեբանության վրա ահռելի ազդեցություն թողեց։ Բայց եթե դա Ամերիկայի վրա են ազդում, բա մեր վրա այս վիճակը չի ազդում, ինչն է ապակայունացնում։ Ինչ կառավարություն, այսինքն սա նաև հանցագործություն է։ Հիմա ապակայունացնել Հայաստանը։ Դրա համար ուրեմն կարծում եմ, որ պայմանագիրը չպետք է կնքվի, պետք է ձգվի, մինչև մենք նաև Ռուսաստանի հարաբերությունների մեջ նոր երանգներ գտնենք, նաև Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ մասնավորապես այդ Միսկի խմբի հարցերը կարգավորվեն, որ մենք կարողանանք բանակցել։ Այսպես Գիտեք ինչն է հետաքրքիր ձեր խոսքին ուղղակի որպես հավելում ասեմ, թեկուզ Ադրբեջանի քաղաքականությունը, այս բոլոր տարիների ընթացքում ինչ եղավ, Ադրբեջանը ամեն ինչ արեց, որպեսզի կայունությունը պահի եւ տնտեսություն զարգացնի։ Մեր գեներալները Մանվել Գրիգորյանը ասում էր գնալու են Բաքու չայ խմեմ, էս անեմ, են ամեն ինչ տեսակ, ասենք, հայտարարություններ անում էինք, բայց իրանք չեն տրվում սադրանքների, ուսուսուփուս զարգացնել իրանք տեխնոլոգիաները, օգտագործում են իրանց հանքերը եւ իրանց ռեսուրսները, իսկ մենք այսօր ասենք ամեն մի հանքի, ամեն մի ռեսուրսի օգտագործման համար սարքում էինք հայոց հարցը, գնում էինք պարակտման, գնում էինք ապակայունացման, դրա համար մեր պետությունը չզարգացավ, մեր տնտեսությունը չզարգացավ, մեր տեխնոլոգիաները չզարգացան։ Մենք փաստացի ունեցանք, ինչ ունեցանք այսօր պատերազմի ընթացքում, որովհետեւ այն որոշումները, որ կայացրել էր Ադրբեջանի ժողովուրդը, կայացրել էր Հայաստանի ժողովուրդը։ Հիմա Արդյոք մենք դասեր քաղել ենք այս ամեն ինչից։ Արդյոք թիթեռներին պաշտպանելու հետևանքով այսօր մեր զինվորները մնացին առանց զենքի եւ չունեցան այդ պաշտպանությունը, ինչ ունեցան թիթեռները օրինակի համար։ Արդյոք մենք գոնե այս ամեն ինչից, այսքանից հետո
մենք քաղել ենք մեր դասերը, արդյոք մենք մեր հանքերը վերջի վերջո դնելու ենք, օգտագործելու ենք, շահարկելու ենք, տնտեսությունը զարգացնելու ենք, որ կարողանանք զինենք մեր զինվորին, զինենք մեր բանակը, զարգացնենք մեր տնտեսությունը եւ վերջապես ազգը դարձնենք բանակ, այսինքն ազգը, ոչ թե միայն բանակը, այլ նաեւ ամբողջ ազգը պիտի անցնի որևիցե դասընթացներ, որ ինքը պատրաստ լինի լայնամասշտաբ պատերազմի աշխարհազորը, հա, այսինքն ինքը ունենա տարական գիտելիքներ, զենքի հետ առնչվելու ոչ միայն տարական, այլ բարձր մակարդակի գիտելիքներ լայնամասշտաբ պատերազմի։ Ինչ եք կարծում, պարոն Շենյան, մենք դասեր քաղել ենք, թե չէ։ Ես այդ հարցում շատ վերաբահեմ եւ վախենում եմ։ Ես ինքս քաղել եմ եւ իմ միջավայրում քաղել ենք, որովհետեւ ճիշտ է, որ մենք շատ բան գիտենք, բայց չգիտեինք այդ կան բաներ, որ բացվեցին։ Մենք նաև Ղարաբաղի Արցախի հարցով բանակցային գործընթաց։ Ես բազմաթիվ երեք գիշեր հացել եմ տվել միշտ։ Լավ հայկական կողմի տեսակետը որն է Արցախի հարցում։ Այս հարցը շատ եմ հնչեցրել։ Չնայած մենք պայքար ասել ենք եւ այլն։ Իմիջիալոս այդ հարցը այստեղ էին գրել ձեզ համար, ինչու Հայաստանը չի ընդունում բանի Արցախի անկախությունը կամ ներառում Հայաստանի մեջ։ Հիմա տեսեք ինչ կա, սա այդ միջև է։ Բայց պարզվեց, որ սրանք Բիշկեկյան այդ բանից հանդիպումից հետո ամեն մի ռեժիմ հանձնելու մասին է բանակցել, օր ձգելու, հետևաբար բանակ չստեղծելու, գողանալու, հարստանալու, եւ այստեղ շատ ցավալի բան կա, Ալիևը ստեղծեց հրթիռներ, բանակ զինեց եւ բերեց իր դաշնակցին եւ անօթաչու սարքերը, սրանք ստեղծեցին հերոստանգերություններ, սեփական կայքեջեր, որոնք տերորի են ենթարկում այսօրվա հայ ժողովրդին։ Այո։ Աբսուրդ է։ Այս է տարբերությունը եւ ուզում են էլիտա կոչվեն։ Դա ինչ էլիտա է, ինչի մասն է խոսքը, հակա էլիտա է։ Ուրեմն հիմա իսկ ասում են այս փաշաչի դառնա, իրանք իրանց են անվանում էլիտա, այդտեղ էլիտա բացարձակ չունի, իմ համար էլիտան այսօր գիտնականներն են, այսօր այն ոչ կոռուպացված քաղաքական գործիչներն են այսօր Հայաստանի եւ մշակութային գործիչները, այսօր նրանք են միայն, որ այսօր էլիտային համարվում Հայաստանում, իմ կարծիքով։ Ուրեմն այդ իմաստով ուրեմն ընդրախավ չեն, վերնախավ են, որտեղ բախտի բերումով վերևում են, բայց ընդրախավ չեն, որտեղ էլիտան հայերենով եթե փոխադրում ենք առաջին հերթին ընդրախավն է, ընտիր մասն է, մերիտոկրատիան է։ Այսպես հիմա Արցախի հարցով, դե մենք իմ տեսակետը հետևյալն է, որ մենք լղիմի իրավունքների համար պիտի պայքարենք, լղիմը վերականգնելու եւ համանախագահները, որոնք չեն մասնակցել այդ Պուտին-Էրդողան գործարքին եւ ուրեմն այս ուղղությամբ պետք է աշխատենք, հույս ունեմ, որ մեր աշխատանքները ավելի ռեալ կդառնան, մի քիչ կայունանալուց հետո հիմա, որովհետեւ Արցախում հետ վերադարձի հարցն է հրատապ, սահմանները եղած վիճակով պահելու, գումարած դրան, երբ որ ուրեմն Բայդենը կանցնի կառավարման, ճիշտ է, սա մեզ մոտ ասում են, դե ուրիշի վրա հույս չդնենք, բայց պետությունները նաև միջազգային հարաբերությունների մեջ են, դա չի նշանակում հույս դնել։ Ես ենթադրում որ դեմոկրատների կոնցեպցիան շատ ավելի ձեռնտու է մեզ համար, քան թե հանրապետականների։ Իզոլյացիոնիզմը ինչ որ ավանդական է, մենք տեսանք, եղել այդպես լինում է։ Վիլսոնից հետո էլ այդպես եղավ, չէ՞, հանրապետականները եկան եւ քաշվեցին գործից եւ մեր հարցը Ուզում եմ ասել, այս հարցերում մենք ուշադիր պետք է Հանրապետականների քաղաքականությունը ուղղակի իրանք պատերազմներին չեն ուզում, զորքերը հետ են բերում ամերիկյան, չեն գնում պատերազմներին։ Այո, լիբերալները ավելի շատ մտնում են պատերազմների մեջ, իրանք քաղաքականությունը այդպեսի է։ Դեմոկրատները Հանրապետականները կիրառում են Մոնրոյի դոկտրինան, դա ակնհայտվան, ով որ գիտի։ Եվ այստեղ իսկ հիմա մի խոսքով Հիմա այսինքն հարցեր են, որ հնարավորություններ ուղենշվում են, Անկության հարցով էլ ես մի քիչ ես պրագմատիկ հարցեր տամ, հա, sense practical հարցեր տամ։
ինչպես այս պահին, այս կոնկրետ այս պահին, ինչպես կարող ենք մենք ուրեմն ապահովել Սյունիքի, ինձ շատ անհանգստացում Սյունիքը։ Ես պապիկս բանը Սիսթյանից է, ես Սյունեցի եմ կարելի ասել, ինչ որտեղ տատիկս էլ Եղեգնաձորից է եղել, եւ ինձ հարազատ է այդ տարածքը։ Ես շատ եմ անհանգստանում, միջած իմ թիմին էլ, որովհետեւ մեր գուրգենն էլ են նույնպես ուրեմն Սյունիքի մարզից է, եւ մենք բոլորը շատ անհանգիստ ենք հատկապես Սյունիքի համար։ Հիմա այս պահի ինչպես կարող ենք մենք անվտանգությունը ապահովենք այդ ժողովրդի, մեր սիրելի սյունեցիների, արդյոք հնարավոր է ԱԹՍ-ներ առնել, ինչ-որ ձևով սաստել Ադրբեջանին, արդյոք հնարավոր է ինչ-որ պատնեշներ, ասենք պրակտիկորեն, ինչպես եք դեպ տեսնում ինչ-որ քայլեր, որ կարելի անել Սյունիքը պաշտպանելու, Տավուշը պաշտպանելու համար։ Ուրեմն այցեք, ես 2 օր առաջ եմ Եղեգնաձորում եղել եւ այնտեղ եմ եղել։ Ուրեմն այդպեսի վտանգ կան տարաբես, բայց վտանգ կոնկրետ չկա։ Նույնը Սյունիքում է։ Այդ Գորիսի դեպքը դա բղնձաձուլային կոմբինատի քաջարանի սարկած գործն է, որովհետեւ հիմա դուք ասեք չէ լեռնամետալուրգիա, դա պետք է ազգայնացվի թե չէ։ Մասնավոր պետք է մնան հայ մարդկանց ծերը։ Ես կողմ եմ ընդհանրապես որ ստրատեգիական նշանակության բոլոր հումքը եւ այլն ամեն ինչը ձեռնարկությունները պետականացվեն կամ 50+1-ով լինեն հսկի ծրարը պետության դերին լինի դրա համար այստեղ կա նաեւ տերորը հոգեբանական ներսից նաեւ իշխանության անընդհատ փնցելու երկ այնտեղ խնդրեմ կա բայց ժամանակազման արդ է կարծում եմ առայժմ ուրիշ հարց չկա այստեղ մենք ինչ կարող ենք անել բանակը թույլատրել է հիմա կարող է ասեք ուժեղացել է Բանակը վերակազմակերպելու շատ արագ հարց կա նոր միջը բաներով, բայց ես կոնկրետ նկատառումներ ունեմ, որ ասել եմ իշխանության ամենաբարձր դեմքերին, որին կուզեք հասկացեք։ Ուրեմն ասել եմ հետևյալը, որ սահմանամերձ գոտու բնակավայրերը պիտի ռազմականացվեն։ Բոլոր համայնքները։ Իսրայելում կիբուցներն են Եթե այստեղ հարցեր կան, գոնե ասենք ամեն գյուղում 10-15 կիլոգրամով ռազմական ջոկատ պետք է լինի, գյուղի բնակիչներից։ Հիմա դա այդն է, երկրորդը։ Ես ենթադրում եմ, որ մենք մարզերը պիտի վերածենք գեներալ նահանգապետությունների։ Մարզերի կարգավիճակ օրենքով շատ հեղեղուկ է, ինչպես ամեն ինչ Սերժու Ռոբերտի ժամանակ, անհասկանալի բաներ են, օրենքը ոչինչ չի նշանակում եւ այլն։ Ես խոսել եմ մարդկանց հետ Ճիշտ կլինի, որ առաջին հերթին սահմանամերձ գոտու բոլոր ուրեմն նահանգ բաները, մարզերը, Տավուշ, կոնկրետ ուրեմն Գեղարքունիք, Կապանում արդեն եղել է, նշանակեն քաղաքացիական ծառայության անցած արդեն նախկին գեներալների եւ գնդապետների։ Հայրենասեր ովքեր պատերազմի բովով անցան եւ իրենց կյանքը չխնայեցին։ Այստեղ կա նաեւ սոցիալական արդարության հարցը։ Որովհետև կյանքը չխնայածը պիտի պաշտոնի լինի, իսկ ինչու պիտի պարազիտը լինի։ Այո։ Բայց երկրորդ մասը դա, ես նաև իշխանության ներկայացների հետ խոսել ասել եմ, որ պետական ապարատը տեսնում եք կոռումպացված է, չինովնիկական մասը, եւ շատ անգամ հասկանալի չի ում են ծառայում ինչ են անում։ Շատ արագ եւ շտապ պետք է բանակից զորացրված այս օրերին Գրակետ սպայական կազմով քաղաքացիական ծառայության ասում նշանակումներ անել։ Դա պետությանը կբերի կայունություն, ապա քաղաքականացում եւ կոռուպցիայից ժամանակավոր գոնե կոռուպցիայի թուլացում։ Այնպես որ շատ հարցեր կա, մնացածը Քրիստինա ջան, գիշեր-ցերեկ պետք է աշխատենք, Գիտեք, մի բան էլ է ինձ շատ տարօրինակ ասեմ, հա։ Մենք այսուհանդերձ ցանկի անդամ պետություն ենք, Ռուսաստանի հետ ունենք ռազմավարական հարաբերությունների դաշնակցային հաստատակցեր, դրանք պիտի փորձեն առավելագույնս օգտագործեն, մինչև մենք բանակը կվերակառուցենք, բանակը պիտի հանգստանա, հոգեբանորեն վերակազմակերպվի եւ գլխավոր շտաբ եւ պաշտպանության նախարարություն պիտի լրիվ կոռուպցիոներներից, ճարպակալած բոլոր գեներալներից պետք է ազատվեն։ Մանավանդ դղյակ ունեցողներից, ովքեր այսօր օպերային հարթակում երեկվա աշակերտի նման միտինգներ են անում, առանց բացատրություն տալու, որտեղից դղյակը, ով ես, ինչ ես, ինչ տեր ես խաղացել։
Եվ այլն։ Ուզում եմ ասել, բանակն էլ մեծ ռեֆորմների կարիք ունի, դե հիմա ես կարող եմ տեսաբանեմ, դա ասեմ, քաղաքական, եթե Ոչ միայն բանակը, պարոն Շիրինյան, մի բան էլ, որ ես շատ սխալ եմ տեսնում, ես ինքս եղել եմ Սյունիքի մարզում եմ եղել, մինչև Կապան քաղաք գնացել եմ, Տաուշի մարզում եմ եղել եւ սահմանամերձ գյուղերի համար 2 խաղահրապարակ ենք պատրաստել, մենք ես ու իմ Facebook-յան բոլոր ընկերները, որ հիմա շատ շնորհակալ եմ իրանց, մենք մի թիմ ենք շատ ուժեղ եւ գիտեք ինձ ինչն է հետաքրքրել միշտ, ինչի համար են սահմանամերձ գյուղերը տանում չի դնում սահմանի վրա, ասենք այդ ժողովրդին ենթարկելով վտանգի։ Արդյոք հնարավոր չէ գյուղերը հեռացնել սահմաններից, բերել մեջտեղները, ասենք մեծ մայրուղիների մոտ, որտեղ կյանքը եռում է, ընթացք կա եւ մարդիկ կարող են բիզնես անել, տուն ունենալ, խանութ ունենալ, իրենց ապրանքը վաճառել, իրենց բերքը վաճառել եւ այլն, այսինքն ունենան հնարավորություններ ապրելու, որտեղ հնարավոր կլինի նաեւ մայրուղիների մոտ մեջտեղները եւ գազ եւ լույս ամեն ինչով ապահովել, ջուրը ապահովելու այս մարդկանց, որպես նրանք կարողանան ուրեմն իրենց ընտանիքի կարիքները հոգալ եւ սահմանամերձ սահմանների շրջանում միայն դնել զինվորական վաշտեր, այսինքն զինվորական չգիտեմ ինչ են ասում դրանց այդ տարածքներ, որտեղ մարդիկ կարող են պարզապես գնալ աշխատել եւ հետ գալ իրենց ուրեմն բնակավայրերը, բայց դնել ապահով թիկունքում։ Ասենք ինչ կարիք կա գյուղը տանել դնել հենց սնայպերների պրիցելի տակ, ասենք, էլի, որպեսզի մարդը չկարողանա ոչ իր անասունին տանի արոտ կամ իր հանդը գնա մշակի։ Ես միշտ դա շատ տարօրինակ եմ համարել։ Ինչի՞ է այդպես, պարոն Շիրինյան։ Դուք այդ հարցի պատասխան ունեք։ Դե դրանք սովետական շրջանից սկսած գյուղերը, բնակավայրերը տեղահանենք։ Դրանք թող մնան ուժեղացվեն իմ ասածով, բայց նոր բնակավայրեր եւս ստեղծվեն։ Եվ հետո մի բան ասեմ, հա ժողովուրդը պետք է մի բան սովորի։ Կռվել է պետք կյանքի համար, հերիք է բախի արջուտ։ Իսկ բնակավայրերը պետք է ամրացնել, ինչ եղել որ։ Հիմա սահմանապահ զորքեր եւ այլն, պատկերացրեք ինչքան շինարարության գործ է բացվում։ Ուզենք անելու է։ Դրա մեջ նաեւ ուրիշ հարց կա։ Մարզերը պետք է զարգացվեն։ Երևանը դարձել է ռախիտ ամեն ինչով։ Շերեփուկ, ամբողջ Երևանում գյուղերն ու մարզերը դատարկեն եւ բիզնեսներ չունեն։ Պիտի հանվի Երևանի մեջից ամենամեծ կառույցները եւ տանել մարզեր։ Ամեն ինչը, նույնիսկ կառավարական շենքերը կարելի է տանել մարզեր։ Ապակենտրոնացնել էլի երկիրին։ Այո։ Ես ուրեմն մինչև պատերազմը Ուրեմն գոլեկայի կուսակցի հանգածով Սուքյասյան հակի հետ միասին ուրեմն ագարակից մեղրի ալավերտը եւ այլն ամբողջ անցանք համագիրների հետ հանդիպումներ է կազմակերպում վերջի օր ամասյային էի 26-ի որ պատերազմը հաջորդ օրը սկսվեց ուրեմն մեղրից ման ասեմ ատամնաբույս չկա ինչ քաղաքացին որպեսի ատամի հարց լուծի պիտի գա գրեթե հասնի ուրեմն Երևան Կապանի նման քաղաքը, որը լրիվ ուրեմն այդ մշակութային օբյեկտներից զրկվել է, բաժանել են իրար մեջ, այդ ամեն ինչը վաճառել են։ Նույնիսկ ԿՏՎ-ին ասում, ինչ են ասում, երկու ապարատ չկա, որպեսզի այդ քիմիապես ուրեմն այդ էկոլոգիապես աղետի գոտին ուրեմն սպասարկվի։ Դրա համար ինչ եմ ուզում ասել։ Այո, պիտի ապակենտրոնացվի եւ այդ մարզերը պիտի ուժեղացվեն ազգաբնակչությամբ մասնագիտացումներով եւ այլն եւ մի արդյունաբերության ձև ասել Հայաստան նախ դարձել է որոշակի իմաստով պոչամբարների ահռելի մի կուտակավայրի թույն է ես կարծում եմ որ մենք կարող ենք նաեւ սփյուռքը կարող է իմանալ բանը այդ թափոնների վերամշակման արդյունաբերություն ստեղծենք թափոնների պատկերացնեք այսինքն ինքան Եթե ապրելու ձգտում կա, բոլոր հարցերը լուծում են, բայց ինչ պետք է լինի, որովհետեւ դրանք լինի աշխարհական կապիտալի Հայաստանը առևտրի, պիտի վերածվի գիտարդյունաբերականի։ Միանշանակ։ Ես հարցի լուծում է, եթե դա չի լինելու, իմ ցանկություն, ձեր ցանկություն շատ լավ լինելու է, բայց էլի չի ստացվել, որովհետեւ չկա։ Կարծում եմ, որ հիմա եթե դասեր քաղել ենք, թե չէ։ Ակնհայտ է մի բան, եթե չենք քաղել Հայաստանը 50 տարի հետո գոյություն չունի։ Թուրքիա եւ Ադրբեջան արանքում եւ մի բարեկամ, որը հասկանալի չի ինչքանով է բարեկամ։ Ինչ է լինելու, հետեւաբար
չմեկուսանալով պետք է գիտա այդ մեր ժողովրդին այո կարողությունը կարողանալ կարդալ, գրել, սովորել հնթունակությունները պիտի արդյունաբերական, գիտական եւ այլ համալիրի մեջ լինի ուրիշների փոխարեն չեմ կարող ասել, բայց մենք ընդհանրաշար մտնելու ենք այդ տեսակետից, ինչքան թիվ կունենանք, այդքան կքվեարկենք, նաեւ լոբինգ կանենք այնտեղ, բարձ է եւ կարող եմ ասել, խորհրդարանում հետո դիլնի, որ ինձ այդ վիճի այդ հարցերի դեր։ Հիմա մնացածը ինչ ասեմ, դասեր հիմա ցեղասպանությունից հետո մենք դասեր քաղել ենք, թե չէ։ Չենք քաղել, ասեմ ինչու։ Այդ ցեղասպանություն նշել սրաները ինչ որ արվում է, դա մի բան է, բայց պատերազմը նորից ցույց տվեց, որ չէ, մենք նորից դաշնակից չունենք, բարեկամ չունենք։ Այդ ու երկրորդ իսկական իմաստով, երկրորդ մասը կա։ Ես ինչն էր բանակի նման իմ վստահության հիմք, ասում էի ցեղասպանություն հայրենիք տեսած, հայրենիք կորցրած բանակի ղեկավարը ոնց կարող է բանակ չստեղծել։ Բացվածվեց չի ստեղծել, կողոպուտով է զբաղվում։ Բոլորի մասին չի խոսել, բայց այսինքն դասեր չկաղեցինք, չէ։ Այդ իմաստով թե չէ, այսինքն ոնց են ապրել։ Ոնց են, բայց մյուս մասը կա։ Ես ինչու եմ գնացել արարչագործության փիլիսոփայության, ասել ես, դրա մեջ մենք ընկերներով շատ ենք։ Ասել ենք մի գաղափար հիմքի մեջ շրջանառել, որը իրականությանը շատ մոտ է եւ մարդկանց կվեհացնի, կհիշեցնի, որ լսի, դու շարքային սովորական ժողովուրդ ես։ Քո երկրում, քո տարածքում է մարդկությունը վերակենդանացել, վերակազմակերպել, որն է այդ։ Դրա համար մարդաբանական ծագման ցանկացած տեսություն, որոնք ես շատ լավ գիտեմ, դասակարգային, էթնիկական, ես մերժում եմ։ Արարչագործությունն է ճանապարհն է, որտեղ դա նաև վեհացնում է։ Այո։ Պարոն Շիրինյան, այստեղ քանի լիքը ժողովուրդ գրում է, որ պետք է թուրքերեն լեզու սովորենք, ուղղակի ուզում անդրադարձ անեմ էլի դրան, ժողովուրդ ջան, մենք չպետք է սովորենք, մենք արդեն գիտենք ինչքան ժողովուրդ կա Սփյուռքում, որ գիտի թուրքերեն, տիրապետում է թուրքերենին փայլուն ձևով, եւ արաբերենին, եւ տարբեր լեզուներ, աշխարհում չկա այդպես լեզու, որ հայը չկարողանա տիրապետել փայլուն ձևի, ուղղակի պետք է հավաքել մի հատ խումբ, որը զբաղվի այդ լեզուները թարգմանելով կամ սոցիալական ցանցերում հենց հոգեբանական զենքեր օգտագործելու առումով։ Բայց մենք չունենք դա, հասկանում եք, դա է խնդիրը, որ մենք ունենք այդ պոտենցիալը եւ չունենք այդ տեխնոլոգիաները։ Ադրբեջանը չունի այդ պոտենցիալը, ինքը առաջին դասում սովորացրել է հայերեն լեզուն ու օգտագործում է։ Աբիդնի է շատ վիրավորական է սա, որ մենք ունենալով այս ամեն ինչը չենք օգտագործում, պարոն Շիրինյան, եւ Սփյուռքը, որ կարա այս ամեն ինչին, գիտեք, պատերազմի ընթացքում մեր Սփյուռքի ժողովուրդը թուրքերենով, ադրբեջաներենով, արաբերենով ինչ էր անում սոցիալական ցանցերում, չեք պատկերացնի, եւ սա չէր կառավարվում, հասկանում եք, սա որը ոնց պատահի գնում էր, կոմենտներ էր դնում, ինֆորմացիա էր տարածում եւ այլն, իրանց լեզուներով, որպես իրանց եկեք։ Դա ցանցային պետությունն է, այո, միանշանակ պիտի լինի դա։ Համաձայն չէ։ Այնքան էլ համաձայն չեմ, ասեմ ինչու։ Նախ մենք արևելագիտության ֆակուլտետ ունենք, որը շատ լավ կադրեր է տալիս, հարաբերական է։ Ունենք արևելագիտության ակադեմիական ինստիտուտ։ Եվ շատ բաներ ունենք։ Ես կարծում եմ, որ մեր խնդիրը հայոց լեզուն լավ իմանալն է։ Մնացածը տեխնիկական հարց է։ Հայոց լեզու իմացեք։ Ինչու՞։ Որտեղ մշակույթի եւ լեզվի մեջ է ժողովրդի ոգեղենություն եւ հզորությունը։ Նրանք տեխնիկական մասեր են։ Ես մի հարց կտա, որ ձեր հետ համաձայն չեմ, պարոն Շիրինյան։ Ինչի համար։ Մենք մենք պիտի հայերեն սովորենք։ Ես համաձայն եմ դրա հետ։ Մեր հոգեղը, մեր մշակույթը, մեր լեզուն պահելու համար, սակայն այսօր ժամանակը թելադրում է, պարոն Շիրինյան, որ մենք պիտի տիրապետենք լեզուների։ Դուք տեսաք ինչ էր։ Ես Սփյուռքում ապրելով տեսել եմ ինչ է կատարվել Սփյուռքում, ինչ են արել ադրբեջանցիները առնելով լրատվամիջոցներին։ Մեր եթերը երևա հայաստանյան լեզուն 30 տարվա։ Հայոց լեզվով չի։ Դա լեզվամտածողության այլանդակման եւ ժողովրդի մակարդակ գծելու ձև է։ Հայոց լեզվին պիտի ես չասի որ դա լեզու չի բանանք, բայց դա բացասի այս ակադեմիական հզոր կենտրոններ ունենք, ուղղակի երևի դուք տեղյակ չեք, պիտի դրանք լավացվի, բայց ինչքան լեզու ուզում եք իմացեք, հայոց լեզուն եւ հայ գրականություն։ Միանշանակ, այդ հարցով համաձայն եմ ձեզ հետ։ Տեսակ ընդհանուր կտանք մենք, էլի։ Վերջի պարոն Շիրինյան։
Ես ռուսախոս հատվածը հոգով արզրունին ինչ էր ասում, ասում էր հայը ինչ, ասում էր քաղաքականապես ռուս է, խայտարակություն է, հիմա վերջը ուզում եմ ասեմ, առաջինը դա է, մնացած ձեռքբերովի է։ Այո, պարոն Շինյան, եւ վերջին հարցը տամ, մենք դեռ շատ կհանդիպենք, ես ձեզ շատ եմ հրավիրելու, ամեն անգամ ձեր վերլուծությունները ինձ շատ հետաքրքիր են եւ կարող ենք մենք ուրեմն վերլուծել, հասկանալ, ըմբռնել հարցի խորությունը, որովհետեւ երբ որ մենք սկսում ենք վերլուծել, արդեն գալիս են ուրեմն լուծումներ, գալիս են արդեն մարդիկ սկսում են ուղղություն վերցնել, կենտրոնանալ, հասկանալ եւ այլն։ Եվ նաեւ կարելի է կազմակերպել ուրեմն բանավեճեր կամ քննարկումներ տարբեր քաղաքական գործիչների հետ։ Ես ուզում եմ դա անեմ, ես այս հարթակը կարող եմ տրամադրել, որ մարդիկ օգտվեն իրենց ուրեմն գաղափարներ ասեն, նաև բանավիճեն, որտեղ ես շատ հետաքրքրված եմ, այս ամեն ինչից շատ հետաքրքրված եմ Հայաստանի ուրեմն անվտանգության հարցով եւ զարգացման հարցով, դրա համար ինձ շատ հետաքրքիր թեմաներ են սրանք, պարոն Շինյան։ Եվ վերջին ուրեմն հարցը, որ ես կուզենա ձեզ տայի, դատական համակարգը, որը մեր աքիլեսյան գարշապարն է, այսպես կարելի ասել, եւ խայտարակ ձևի այսօր ուրեմն գործում է ժողովրդի դեմ։ Ինչ եք կարծում։ Ես գիտեք ինչ, 2 տարի առաջ, երբ որ այս ճգնաժամը հասունացել էր արդեն, հասել էր իր գագաթնակետին, ուրեմն ես ինքս ելույթ ունեցա եւ խնդրեցի, որ պարոն վարչապետը վեթինգ հայտարարի, ինչը որ հայտարարվեց, հետո չեղարկվեց։ Ես կարծում եմ, որ վեթինգը կլներ լուծում այս ճգնաժամի։ Դուք ինչ եք կարծում եւ արդյոք բացի վեթինգից կա այլ տարբերակ այս ճգնաժամին լուծում տալու համար։ Ուրեմն չգիտեմ վեթինգը ինչ կանով ինչ կլինի, բայց մի բան գիտեմ, որ մեր դատական համակարգը, չէ, եւ շատեր դատախազության եւ այլ գոնե դատական համակարգը անկախ չէ։ Անկախ է պետությունից։ Անկախ է, բայց սպասարկում է գողապետությանը։ Միանշանակ։ Այսինքն անկախ դատական համակարգ մենք չունենք, հիմա որ թմկարում են, որ Հայաստանում այդպես է, որովհետեւ անկախ ենք։ Իրենք բառացիորեն սպասարկում են գողապետության կամ լոթակրատական իշխանության շահերը։ Իրենք նրա մասն են։ Հետևաբար ավելի ռադիկալ վիճակներ ձևը դժվարանում եմ ասել, նաև անհաջողությունները դատախազության, դատարանի եւ այլնի մեջ կապված է դրա հետ։ Հին ռեժիմը ուրեմն ունի իր deep state-ը, խորքի պետությունը մեռած չի եւ գործում է ամբողջ տապով։ Այստեղ է հեղափոխության դժվարությունը։ Կարծում եմ, որ այդ հարցերը պետք է լուծվեն։ Ես ինչքան գիտեմ, ինչ-որ բաներ նախատեսվում են, բայց լավ չգիտեմ, որ հեղինակավոր իմաստով ասեմ, էլի։ Այնպես որ մենք հակառակ ենք եւ դա ոչ թե ուրեմն չի անկախ է, այլ նա սպասարկում է եւ ըստ էության դատական համակարգ առանձին երևի դատավորներից եւ առանձին սպասարկողներից զատ Հայաստանում վերածվել է հակապետական ուժի եւ դա դժբախտություն է իշխանությունը բարտավոր շատ արագ հարցին լուծումներ տալ բավական է եթե մինչև պատերազմը կարելի էր պատկերացնել որ ուրեմն մինչև մենք հորադիզում ենք այսօր ադրբեջանցին Սյունիքի պատերի տակ է ուրեմն սրանք բոլորովին այլ վիճակներ են եւ հեղափոխություն պիտի շարունակվի մեր պահանջը մեկն է վարչապետից, որ Թավիշը վաղուց է մեռել, չի կարող լինել, բայց գործնականում դրանք պետք է ռեալիզացնել եւ դրանց շատ արագ, այսպես անել, այդ հարցերը կարգավորել։ Այդտեղ է հեղափոխություն։ Եթե կուզեք իմանալ իմ պատկերացումով հեղափոխությունը, որ առաջադրվել է, հիմա եթե ոչ առաջ ցանկությամբ, հիմա հարկադրանքով մենք Հայաստանը հեղափոխական ճանապարհով փոխելու խնդիր ունենք։ Եվ 4-րդ հանրապետություն ստեղծելու կարիք ունենք, որը պորտալարը պիտի կտրի բոլոր այդ բաներից։ Եվ այստեղ հստակ բան կա, գողերին բանտ, քաղաքացիներին ազատություն եւ Միանշանակ, պարոն Շինյան։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր զրույցի համար, շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես անձամբ ձեզ հանդիպել եմ 2019 թվականին, երբ որ եկել էի Հայաստան։ Ես ունեմ ձեր գիրքը, ձեր ստորագրությամբ։ Դուք նորից նոր գիրք եք, չէ՞ հրապարակել, նոր ցույց եք տալիս։ Երկու գիրք, շատ էլ կա, նվիրելու եմ։ Այստեղ բոլոր ուրեմն Սևեր, Ալեքսանդրապոլի դաշնագիր, Մոսկվայի դաշնագիր եւ նաեւ 15 թվականի Անտանտի երկրների հայտարարություն եւ այլն Տրոլեգրամ պայմանագիր այս բոլորը հրապարակված է վերլուծությունների տեսքով
բազմաթիվ բաներ կան դրանք մեջ։ Հետաքրքիր կլինի։ Սփյուռքի հանդիպելու մի մասը, որովհետև պատվիրատուն ուրեմն պարոն Լևոն Թորոսը գուցե ճանաչում եք եւ իրենց ընկերներն են այս գիրքը հրատարակելու ծախսը տեսել, բայց մնացած իմ աշխատանքն է եւ նաեւ պատմական շատ բաներ կան, ուրեմն Սփյուռքը կստանա համացանցում կարդա։ Okay, Համացանցում Եթե կտակ ինձ լինքը, ինչպես կարող են ձեռք բերել, ես կդնեմ այս վիդեոյի վերևը, մարդիկ կարող են պատվիրել այդ գիրքը, ես կարծում եմ շատ հետաքրքիր կլինի, պատմական այդ ինչպես? Շնորհակալ եմ ձեզ, ես 400 տպարանում շատանի մեջ է, չորանում են։ Մեծ ուրախությամբ կընդունեմ պարոն Շիրինյան եւ մեծ ուրախությամբ կկարդամ։ Ես ինչպես գիտեք 9 հատ գիրք միանգամից եմ կարդում։ Իմ կենտրոնացումը մի գրքի վրա չի մնում, ես անընդհատ մտքի թռիչք ունեմ, անընդհատ փոխում եմ գրքերը, որ կարողանամ նորից կենտրոնանամ եւ անպայման այն կընդգրկեմ իմ ուրեմն ընթերցանության ցուցակի մեջ եւ կարդամ Armpol 3 տարերը, Armpol Science 3 տարերով.com Ահա, okay Հիմա դուք ասեք էլի կդնեմ ես։ Մի րոպե։ 3 կետերով։ Ժողովուրդ ջան, լսեք մի հատ գրեք էլի կոմենտի մեջ։ Arm 3 տարի լատիներենով, Pol Science անգլերենով։ Armpol Science։ Բանես, ուրեմն .com դնում եք, բերում եք։ Երևանից տեղադրել են։ Okay, դե ուրեմն դուք Messenger-ով ուղարկեք։ Ինչպես հասկացաք, այստեղ տեխնոլոգիաներով այնքան էլ ուրեմն բացառիկ բարձր երկու օր չարչարվում ենք այս լայվի համար, պարոն Շիրինյան, բայց կարևոր ասում են ցանկությունն է, ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է։ Ուրեմն հենց այս լավ ուրեմն մեսեջով էլ ավարտենք, պարոն Շիրինյան, շնորհակալություն ձեր ժամանակի համար, ձեր լավ մտքերի համար։ Հուսով ենք, որ ձեզ կտեսնենք այս նոր ուրեմն ազգային ժողով, որ ձևավորվում է, այնտեղ անհրաժեշտ են ձեզ նման մարդիկ նոր գաղափարներ, թարմ գաղափարներ, թարմ տեսակետներ, որը բեկումնային կլինի, կարծում եմ մեր Հայաստանի հզորացման գործում եւ ես մեծ հույսեր ունեմ, ինչպես ձեր, ինչպես նաեւ այլ քաղաքական ուժերի հետ, որոնց ես հրավիրելու եմ տարբեր եթերների ընթացքում, նրանց նույնպես հրավիրել եմ այստեղ տեսակետները ծանոթանալ, ինչպես նաեւ ես կդնեմ նաեւ դիբատներ եւ ուրեմն տարբեր տեսակի ուրեմն բանավեճեր, որպեսզի եթե ցանկանաք մասնակցել, իհարկե ուրախ կլինենք, որտեղ մենք կքննարկենք տարբեր թեմաներ եւ կհասկանանք ինչպես կարելի է զարգացնել Սփյուռքը, կարևորը Սփյուռքը ինչ դեր ունի այստեղ, ինչպես կարող ենք մենք միավորել Սփյուռքը այդ գաղափարների շուրջ։ Շնորհակալություն բոլորիդ սիրելի հայրենակիցներ, որ այս ուշ ժամին մեզ հետ էիք, նայում էիք, որ այս ուշ ժամ ձեր քունն էլ չի տանում, երկրի հզորացման համար մտածում եք եւ եկել եք այստեղ եւ ձեր կարծիքներով, ձեր ուրեմն կոմենտներով Ուրեմն ձեր կարծիքներն եք արտահայտում, մենք բոլորիդ կարծիքները շատ բարձր ենք գնահատում, սիրում ենք ձեզ, շնորհակալություն, որ ժամին մեզ հետ եք, շնորհակալություն պարոն Շիրինյան, հաջողություն ձեզ։